Tu bude rekta skidešća. Es panne. Ti ovaj ki. Rekta vele ste ispitam. Եվ այսպես սկսենք, երևի փորձենք հասկանալ, թե
անօթևանության խնդիրը ինչպես է ընկալվում, նա առաջինը, եւ արդյոք այդ ընկալումը համապատասխանում է իրականության հետ, ինչը գոյություն ունի Գյումրիում։ Ես բազմաթիվ անգամներ լսել եմ հասարակական տարբեր կազմակերպությունների անօթևանների խնդրի հետ կապված տարբեր թվեր են նշում, պետական տարբեր ուղղություններ տարբեր թվեր են նշում, եւ այսօ հիմա փորձենք հասկանալ այդ անօթևանության խնդիրը ինչ մակարդակում է եւ իրականում իրենից ինչպիսի խնդիրներ ներկայացնում։ Խնդրեմ, երևի սկսենք ձեզանից։ Շնորհակալություն նախարարի համար, փորձեմ ուրեմն սկսել ձեր ասած թվերի տարբերություններից պետական մարմինների կողմից, ինչպես գիտեք, ավելի մասնավորապես քաղաքաշինության նախարարության եւ ներկայացված կոմիտեի ինչեցում են ինչեցող թվերը հիմնականում վերաբերում են անօթևան ասած ընտանիքների բնակապահման պետական աջակցության ծրագրին, որը վերաբերում է այն ընտանիքներին, ովքեր ժամանված ժամկետում 2000 թվականի դրությամբ հաշվառված էին եւ համապատասխանում են իրականացող ծրագրի չափանիշներին։ Այս առումով իհարկե թվերը չեն համապատասխանում անօթևանության իրական պատկերի հետ, որտեղ բոլորս գիտենք, որ անօթևանությունը իրականությունից ավելի լայն հասկացություն է եւ հատկապես աղետի գոտու բնակավայր է։ Եվ նույն դրամաբանության մեջ, եթե նշենք, միշտ մշտապես ասում ենք, որ պետական աջակցության ծրագրի շրջանակներում դեռևս մնացել են լուծվելու 542 ընտանիքի խնդիր, այն պարագայում, երբ ընդհանուր անօթևանության խնդրի մասին խոսելուց ասում ենք, որ դեռևս մի քանի հազար ընտանիք բնակվում է ոչինչական շինությունում, բայց նաև գիտենք, որ այդ մի քանի հազար ընտանիքի մասով դեռևս կարգ իրավական հիմքեր ստեղծված չեն, այս տարի նախաձեռնել են կառավարության որոշումը համապատասխան եղած եւ համայնքների միջոցով իրականացվում է հաստատում այդ ընտանիքների, տնակների նախ, հետո դրանցում բնակվող ընտանիքների։ Հույս ունենք, որ արդյունքները այնպիսին կլինեն, որ պատկերը այնքան պարզ կլինի, որ հասկանան ընտանիքները, ովքեր են անօթևանության հիմքերը, միգուցե կլինեն ընտանիքներ, ովքեր բնակարանային պայմանների բարելավման խնդիր ունեն, ոչ թե անօթևանը, կլինեն նաև միգուցե այնպիսի ընտանիքներ, որոնք ուղղակի որոշ պայմանների ձևերով տնակարանում, եւ արդեն հետագայում նաև գիտեք հանրահայտական կա եւ պարտավորություն քաղաքաշինության կոմիտեն պետք է միջև 2015 թվականի առաջի կիսամյակում մշակի արդեն հաստատման արդյունքների հիման վրա ծրագրեր այդ մնացած ընտանիքների մասով, ինչպես տարածքների ազատման, այնպես էլ այդ ընտանիքների բնակարանային պայմանների բարելավման համար տեքստում։ Այսինքն նոր փաստագրման աշխատանք է սկսվել։ Այդ սկսվել է արդեն եւ ավարտին է մոտենում, մեր տեղեկությունները Գյումրիում արդեն ամփոփ վիճակում է եւ մնում է վերջնական իմի վերել, Վանադորից ենք արդեն ստացել որոշակի նախնական դրամներ, կառավարության որոշմամբ ժամկետները ավարտելու եւ հաստատելու վերջնական միջև տարեվերջ կտելի եւ արդյունքում ունենանք արդեն պատկեր, որը մեզ թույլ կտա մոտեցումներ ձևավորել մնացած ընտանիքների առմամբ։ Անպայման ուզում եմ շեշտադրել, որ մնացած ընտանիքների մասով մոտեցումները կլինեն եւ պետական, այսինքն պետական պարտավորության հետ կառաջանա եւ համայնքի եւ իհարկե պետությունն մասնավոր կամ ներդրման վրա։ Շնորհակալություն, պարոն Արկանյան, կարևոր կոնկրետ խոսք գնացա Շիրակի մարզի պատկերը, այս մարզ պետական ինչպիսի է։ Եթե խոսքը վերաբերում է միայն երկրաշարժան անդամներին, ապա 2000 թվականի հաշվառումից հետո հաշվառված են 4274 ընտանիքը եւ բոլորի գործերը ուսումնասիրվել են քաղաքաշինության նախարարությունից ծառայողների միջոցով եւ Գյումրի քաղաքում մասնավորապես շահառու ճանաչված ընտանիքներ այս պահին չեն մնացել։ Բոլորը կամ բավարարվել են, կամ ներժվել են, կամ ընդհանրապես չեն ներգրավվել, հաստատվել չեն ներգրավվել։ 4200 ընտանիքներից 2012-ը ստացել են բնակարաններ, դրանցից 403 ընտանիք ագրարի միջոցով ձեռքերի բնակարաններ, 70 ընտանիքներ վկայագրիները չեն կարողացել իրացնել, մարվել են, մոտ 350 ընտանիքներ
չեն ներգրավել ընդհանրապես փաստաթղթեր ներգրավել ներգրավիչ ընդանուրներ մերժվել են որովհետև կորցրել են իրենց իրավասությունը խոսքով այստեղ մնացել է միայն սեփական բնակելի տներ կորցրած ընդանուրների խնդիրը դրանք 24-ն են որոնց համար այս ծրագրի շրջանագրում չեն նախատեսել փոխանցում հավանաբար դա հաջորդ փուլը կլինի մի խոսքով բացի այդ ընդանիկներից այլ շահառու բնակարանում չկա Շիրակի մարզում միայն 12 գյուղական բնակավայրերում կան 162 շահառու ճանաչված ընդանիկներ որոնց համար առաջիկա 1200 սպասումնա նույն ծրագրի բնակավայրման բայց իրականությունը մի քիչ այլ է մենք գիտենք որ նշվեց, որ փաստագրում է այս պահին իրականացրել Գյումրի քաղաքում և նաև ամբողջ Շիրակի մարզում, օրինակ Գյումրին մասնավորապես տվել է մոտ 3800 ընտանիքներ, որպես ծանոթևաններ, որոնցից 1300-ը հաշվարված են որպես երկրաշարժ ծանոթևաններ. Բնականաբար այս 1300-ի մեջ այն ընտանիքները, որոնց վերաբերյալ արդեն քաղաքացիության Կոմիտեի կողմից ստեղծված հանձնաժողովը ուսումնասիրել այդ գործերը, մի մասին կրկնում են մերժել, մի մասը փաստաթղթեր չեն ներգրավել այդ պատճառով նրանց գործերը չի քննարկվել, բայց համենայն դեպս այնտեղ մոտ 1100 ընտանիք պետք է մնար այդ ծրագրից, բայց այսօր ներգրավել 1300 ընտանիքի, այսինքն ենթադրվում է, որ այդ 200 ընտանիք այն ընտանիքներն են, որոնք 2008 թվականի հաշվառման ժամանակ ուշացել են հանքին ներգրավել։ Իմ կարծիքով այս 1300 ընտանիքի բնակարանային գործերը մեկ անգամ ևս երբ այս ծրագիրը ավարտից հետո, մեկ անգամ ևս պետք է ուսումնասիրել և ուսումնասիրելուց հետո հավանաբար նրանց մեջ կլինեն ընտանիքներ, որոնք նորից կհամարվեն շահառու արտադրված ներկա են եղել, ենթադրենք վկայագիրը ստացել, բայց չեն կարողացել ձեռք բերել, մարվել է վկայագիրը, այդ ընտանիքները կան, գոյություն են, ժամանակին նորմալ փաստաթղթեր ներգրավել, բարձրապես չեն կարողացել օգտվել իրենց իրավասությունից. Նման ընտանիքներ կլինեն այդ 1300-ի մեջ, որոնք կճանաչվեն շահառու, որոնց օգտագործումը կձևավորվի նոր պետության պարտավորություններ. Իսկ մյուս ընտանիքները հավանաբար այն կարգի անօթևանների շարքում, դրանց մեջ են և ընտանեկան խնդիր ունեցողներ, և սոցիալապես անապահով խաղի ներգրավիչներ, որոնք կոտարել են իրենց ստացած բնակարանները, և կողքի բնակավայրերից Գյումրի քաղաք տեղափոխված բնակարանում բնակվող ընտանիքներ, դրանց վերաբերյալ, ինչպես նշվեց, մյուս տարի կառավարության համապատասխան որոշում կկայացվի քաղաքաշինության կոմիտեի կողմից ներկայացված նախագիծ, թե որ անօթևան խաղը ինչ կարգով պետք է կամ փոխադրվի, կամ սոցիալական բնակարանային խորհուրդ կառուցվի, կամ ընդհանրապես որևէ փոխադրություն չլինի, այդ մասին հաջորդ տարվա անդամը ներկայացնի։ Շնորհակալից եմ, Գյումրու քաղաքապետարաններ մտենք, այնտեղ ասենք հա հասարակական սեկտորին, ես դիմապա պետական սեկտորին ներկայացուցիչներին լսելուց հետո արդեն ասենք հասարակական կազմակերպությունների ինչ այս տարվա մարդամսվա կառավարության 2021 որոշումը ես 17 թվականի սկզբից Գյումրու քաղաքապետարանը հրաստանալի հիմնադրամի հետ համատեղ ձեռնարկեց Գյումրիում փաստացի տնակային ավանների քանակի հստակեցման պրոցեսը, որի արդյունքում ստացանք հնարավորինս իդեալականին մոտ պատկեր 40 մարկա տնակների, կարգավիճակի, բնակիչների, նրանց տնակում հայտնվելու պատճառների, հետևանքներն ուսումնասիրելու թիվը չէր իրեր նախկինում նման ինֆորմացիա, կարելի ասել ստոպ տվեց նոր տնակային թվի ավելացման, ստոպ տվեց նոր տնակների բազմացման կամ տեղաշարժման, որը նախկինում չէր իրեր, բացի դրանից տվեց մի պրոցես, ըստ որի բոլոր այն տնակները, որոնք բնակարան էին ստացել միակ նախապայմանը տնակի ավամոնտաժումն էր, սկսեցինք համագործակցել էլեկտրական ցանցերի հետ և անձնագային վարչության հետ, որ
բնակի թիվը ոչ միայն համայն կապետանի բազայից որպես տող վերանար, այլ նաև վերանար բոլոր այն կուրաներից, բոլոր այն պետական կառույցներից, լեզվական ցանցի բաժանորդների ցանկից, անձնագրային վարչության հաշվարված անձանց ցանկից, որպեսզի հետագայում վերարտադրվել հնարավորությունը, այդ բնակը չունենար։ Այդ պրոցեսը կարելի ասել տվեց իր արդյունքները, թիվը գնալով նվազում է, ավելացման հնարավորությունը բացառված է, բայց դրանց այս տարվա կառավարության որոշման համաձայն կրկնակի աշխատանքի արդյունքում ունենք իդեալականի մոտ պատկեր բոլոր տնակների նկարների տեսքով, անձերի քանակով հաշվարված, պատճառահետևանքային կապը տնակ, երկրաշարժ կամ ներքին միգրացիա կամ ներդրողական խնդիրներ թվերը հստակեցված արդեն համակապետարանը սահմանված ճամփետում ուղարկելով մարդարան, իր գործառույթները սահմանված։ Բարդ Մասյան, ձեր կարծիքը նշեմ, որ մենք Շիրակ կենտրոնի հարմաստացիք շալ է Գյումրիում են, գրասենյակ կարող եք համարել, այդ նշեմ, որ մեզ միացան նաև Սոֆիա Հովսեփյանը, ով Շիրակի փոխ մարզպետ, այն մարզպետի տեղակալը, սակայն այս պարագայում ներկայանում է որպես թեկնածու պարագայ։ Խնդրեք։ Մի քանի կասելու, հիմա մտածում եմ որ ասեմ, որը ասեմ, բայց բոլորը երբ թվերից եք խոսում, քանի որ նախ նախնական շրջանը պատմեմ, մենք իրադրության կար, շատ ձայն մարդ, երկար տարիներ Կուբա Քարսովետի նախական էր եղել, և կոմունիստական հուսակության այդ նախնական շտաբի պետն էր։ Ուրեմն հենց ընտրությունը վերջանում էր ամենառողջ ժամը 6-ից սկսում էր օֆիսը, սկսում էր թվերը հաշվել ինչպես ստացվեց, և բանը, մինչև հաջորդ ընտրությունները, և հենց բաներ անում ինձ աններ ասում այնֆորմացիան, որպես այս թվերը ինչի է սեղով ստացված, ու սկսում էր թվերի հետ խաղ։ Հիմա մենք սկսել ենք նմանվել տնակների թվեր հաշվելու։ Առասելակ, երբ որ ինչ-որ մի գործողություն է անում, պետություն է կամ մարդ, ցանկացած ստավ մտածողության մարդ, մտածում եմ, եթե այս գործողությունը անում եմ, դրա ինչ-որ հետևը։ Եթե չկա նպատակը, հետևը, հաջորդ քայլը ինչ ենք անում, որ ինչ անենք, այդ հարցի պատասխանը, ասենք, ես հիմա կխոսեմ, որ տնակների հաշվառումը ինչ բերեց, որ այդ ինչ-որ բերում է, բանը, կրայինի բրոդուստում ասկետը Շիրակ կենտրոնն է, որտեղ հասանելի արտասահմանից ինժեներոն է, բարեգործական բանան, ասում է դու փաստների բարեգործության չգիտեմ ինչ է ստանում, այդ մարդիկ անմիջապես կարող են ինձ միայն բռնել, որտեղ միշտ ստեղ եմ, չեմ կարող ստեղից փախնել, և այդ բոլոր իրանց պահանջները, կոնտինգենտները և այլ ինձ են ներկայացնում, և հիմա ես կպատմեմ ինչպես։ Բայց շատ ցավալի է, որ մենք տնակ հասկացողություն ենք օգտագործել, որովհետև տնակ է, որ ասում ենք, պետք է հասկանանք, որ այդ տնակով մի հատ ծանր ճարտարապետի տեր մարդ է ապրում։ Ասում ենք, երբ որ ընտանիքներ բարը օգտագործում, որովհետև ժամանակին, երբ որ քաղաքացիական նախարարության հետ, նախարարի հետ, ասում ենք, ընտանիքների հաշվառումը կարողանա։ Ընտանիքների հաշվառում անոթեվա։ Շնորհակալություն է որոշակի պարտավորություն է վերցնում, որտեղ կոնկրետ մարդկանց հետ գործ ունի։ Բայց երբ որ տնակների հաշվարկումը, երբ որ ստանում ենք 1812 կամ 1877, դա ինչ է տալիս, Գյումրիում 1770 հատ կա, դե 1800 քանի հատ կա, դա այն տվեց, որ բոլորը տնակները սկսին կարևորել, թե ինչ բնակներ բերեց տնակների հաշվարկումը։ Մի կողմից ողջունել էլ է, որ մենք ստացանք կոնկրետ թիվ, դե հասկացանք, որ թեև ամեն օր տնակը քանդվում է, մեկը ուրիշ տնակ է կառուցում եւ այն եւ այն, դա կենտանի օրգանիզմ է, չես կարող տրատեմ անել։ Եվ հիմա ով Ռուսաստանից Մոսկվայից եկել էին, բոլոր տեղ սկսվել էր տնակների ֆոնի սելֆի լինելու մի հատ գործիտաց, ամբողջ ամառ բոլոր տնակների մոտը սելֆի էին լինում, որ տանային քաղաքապետարան գիջեն և ինձ տնակը ևս հաշվարել, որովհետև մարդիկ մտածել են, եթե տնակները հաշվարում են, ուրեմն ինչ-որ բան կա տակ, ուրեմն մեզ պետք է փոխադուցեն։ Եվ սկսեցին այս տարի մի հատ տարի, որ մենք չկարողացանք չբնակեցված տնակներ գնել, քանդել և տարածքը մաշել, որովհետև իրականում ծրագիր ունի, մենք դրամական փոխադուցում ենք տալիս այդ տնակի հաստատի տնօրինողի, վերցում տնակ, այս տարի սաղ տնակները կարևորել էին, ավելի 4-5 տարի առաջում տնակը քանդել էինք այդ սկզբունքով, եկել էին մեզ
որտեղ ինչ գեզի եւ ցել են մեզ այդ վեճ կրիվ դե այդ մատենարները հաշվառում են իսկ մենք ընդամենը ձեր քերքին ձեր տնակը դուք գնացիք մեր տնակը քանդեցիք եւ հիմա մենք այդ տնակը ունենանք որտեղ իրենք անօտեւանալըս կարճավիճակ ունեն կամ դեպքս կարճավիճակ հաշկատողությունը չկա եւ մենք ստացանք այդ խնդրը բայց եթե որ ընդանիկներն են հաշվառում ընդդեմ նայում շուտը դու ընդանիկը որտեղ է տնակում տնակում է տնակում վարձով է տնակում յուղում է տնակում փողոցում է տնակում նախքին կորզանային հանրակացանը տնակում այդ վերլուծությունը կարող ենք ստանալ տնակների թիվը եթե մենք նորից ասում ոչ ոչ դեռ քարոշը բայց մենք այդ խնդրը այդ այդ բանը եկավ եւ հիմա այլ նոր քրեական գործերի մեջ է տնակ քանդելու պատմության համար եւ դադարան եւ դեռ մենք դադարացինք դեռ ստացա որ քրեական գործը կարճել են համդեր բայց չտերել են տնակի փոխադրում ինչ որ այսինքն ը մենք այդ խնդրի առաջ գալու դրա համար առասարակ բանը լավ բանը որ թվերի լեզվով խոսել է եւ այն եւ այն բայց ես արդեն բառս կատարել եմ թվերի լեզվով խոսել որովհետեւ ինձ համար հիմա մի վիդեո նա կերեմ մի 20 օր առաջ Ալ-Ջազիրայի ծառայությունն է աշխարհում հազարը բան են տեսել արտադրություն բادرով ռուսերավիոներ են տնակային ավաններում ինձ շրջել են երկու ժամ լացել եմ Երեք այդ նոր վրիմիա այդ տղեկը մտել է որ երկրաշարժի բնակարան են կործրել 4 ընտանիքով դժբախտ ընտանիք եւ երբ որ մարդը բնակարան չի ստացել այլ դժբախտություններ է եղել իր ընտանիքի հետ երեքը չեն ամուսնացել չգիտեմ ճակատագիրը ձևավորվել ամուսինը եւ այն ամբողջը կապում են այդ բնակարան չունենալու հետ ասում այդ դեմ են բնակարան ունենալը որտեղ երկրաշարժին կործրել է միսի մեծ ընտանիք է, միսի ընտանիք առաջարկես, իսկ մերժել են եւ այլն, բայց մնացել են այս օդի մեջ, մայլը միսի ընտանիք չի կարող փոխակցել իրենց եւ այդ ընտանիքը ծայրահեղ վիճակում, հոգեբանական ծայրահեղ վիճակում։ Դրա համար ես քոչի մամուսրանից հետո մենք յուրին քանի տնակ կա։ Երկու բան եմ խնդրում, պարզապես դատարանք տնակներ հաշվելը ֆիքսեթինգ, իսկ հաստո 2300-ը ես կարող եմ ապացուցել, որ 2800-ը չկա։ Կարող եմ ապացուցել, որ այդ քարաշը, չգիտեմ, արդեն եւ այլն դուրս են եկել։ Ես համոզված եմ, որ եթե Գյումրիում մենք կարողանանք 1300-1400 բնակարանի խնդիր լուծենք, մենք առասարակ անվտանգության խնդիրը կլուծենք, եթե հետագայում մենք այդ տնակները քանդելու։ Որովհետեւ մի հատ ֆոնդ եկե։ Մի երկու ամիս, ես կարող եմ առանց քիչեր բաղավոր են տնակները քանդել, եկե ֆոնդը տվել եմ մի հատ Գայանից, կարող եք տնակ հետ։ Գումերն ու ճանայքը։ 4 տնականից բնակարան են տվել։ Երեք ժամից հետո վիճում է ասում է փայլ։ Ասում է սի։ Քեզ 4 տնականից բնակարան է տվել։ Բայց ի՞նչ կսա ծուրտ ես դու ոմի ես ավրի։ Այդ մասը դու ոմի դե չես կանձե։ Այսինքն որևէ մի հսկողություն քաղաքապետարան, մարզպետարան, ոստիկանություն կլինի, չի լինի։ Հսկողություն չկա դե գնանք ասեն։ Հակառակ հիմա որոշ պաշտոնյանի վրա է դիզապետ։ Է բավար ասում են հերո մնա այդ տնակներից։ Տեսա քրեական կորտ հիմա հոգարանը դադարան է գնալու տնակը այդ դեպքում որ 3 սենյակներով ծվել տնակը քանդել է ասեն հենց այդպես տնակը չեն գործել 3 սենյակներով որտու՞ն է դրել այսինքն որևէ համակարգ իշխանությակով առանցակ Հայաստանում իշխանություն ես ունեմ ուսենապ աշխատեմ ուսենապ չեմ աշխատում այսինքն դուք են նոր եք դուք չեք այդ համակարգը բայց դրան ասում եք ճավը դարի հիմա ֆոնդ է տվել ինչ է տվել տնակը քանդել հանդե մաքրը ես միշտ համաձայն եմ եթե տնակների քանդելու բան ոստիկան որ ես այդ մարդկանց պաշտպանում ես այդ մարդկանց հետ առանց քիշեր առնված 10 ժամ այդ մարդկանց հետ եմ շփվում իրեն տնակի անդամներ չկան մենք եք շփվում բայց ես համաձայն եմ ոստիկանական ուժեր զինվորականներին ներգրավելով ուժի բնությամբ այդ մարդկանց տնակներից անում որտեղ փորձը ցույց է տվել չեն ուզել տնակից դուրս գալ բայց եթե իրենց պարտադրել են չգիտեմ նոմերով քանդել են տնակը վեճով չգիտեմ ինչով քանել են տնակը մեկ ամիս երկու ամիս հետո իրենք այլ մարդ են այլ հոգեբանական իրավիճակում են եղել եւ հասկացել են որ այդ տնակին կարճելը իրաց համար շատ բան է այսինքն բարձր մասը խնդիրը եղել այն որ ասենք տնակը դրա տնակարան հատկացնելուց հետո հիմնականին թողել են չեն քանդել, որը մի քանի խնդրեմ կա։ Առաջին ես հասկանում եմ, որ Հայաստանում սկսած այդ երեք բոլոր նախագահները իրենց կառավարություններով համտեղ իրենց հաստատքենտրոն չեն եղել։ Եվ հատկապես ես միշտ նկատում եմ դա։ Այս մարդիկ չի իրավունքով դուրս գնի հանդես նման բաց վերաբերում ունեն։
Մենք մտածում ենք, որ մա փոքր ժամանակ ընտանիքներում մածածական բաները մասը Գյումրեցին իր հանդեպ։ Պարզապես իրենք նեղացած են Գյումրեցին, իրենց և հիմա բրեժ են ուտում։ Ինչ ուղղելի, մենք իրականում բանը պատկերացնում, մենք չի մտնում։ Ասենք Երևան ուրճացնել, չգիտեմ, հիմա հասարակ մի հատ բան պատմեմ, փաստեր ասեմ։ Տեսեք, աղետիկոտի միայն միանդրանաշինությամբ չի կանում, ուրեմն այդ պահես տարան տերմինալներ կան, չէ, Տամբոժնյան որ ունի, մենակ եթե տեխնոզուրեր գիտեմ, որ կա, որև է մի տեխնոզուր վերցին ետ լուզում կա, ես չէս վերջ ես սկսել էի անվճար, խորհրդատվական աշխատանքներ ազգային ժողովի տեխնոզուրի համար, մի երկու բան արեցի, բայց հետո հասկացա, որ տեխնոզուրի մտածում են, որ իրենք ամեն ինչ գիտեն, ասել ես մարդիկ եթե երկինքից ինչ ամեն ինչ գիտեն, ինչ եմ անտեղի չարճարվում, բայց հիմա նորից հաղթահարելով, ուրեմն Հայաստանում մաքսային պահեսներ, տերմինալներ կա 8 հատ, որից 6-ը հիմնականները գտնվում են մայրաքաղաքի սրտում, Հայաստանի Երևանը համարենք, որ Հայաստանի մայրաքաղաքը, սիրտն է, չէ՞, աշխարհագրական առումով, ուրեմն ամբողջ, բայց Երևանը սահմանամերջ չէ եւ մաքսակետը չունի իր մոտ, այսինքն մաքսակետը մեկը Բավրայջ, մեկը որտեղ Հայաստանի ընտրել։ Ուրեմն ամբողջ այդ բերը պատկերացրեք, գալիս հասնում գնում է Երևան է մտնում, իսկ Երևանը ինչքան դեռ տրանսպորտային ծառայաբերված բան։ Բերը հետ հապում են դեռ, հետո նոր Մեղրից, Երևանից, այդ մաքսակետերի մոտ բնակավայրերից գնում են, հասկանում եմ, դա նախորդ իշխանությունների ժամանակ է գուցե եղել, որովհետև իրենց ավագներն են աշխատել այդ մաքսատներում, կորուպցիա այդ բանն է, իրենք պետք է դեռ լինեին, որտեղ մաքսային աշխատողները, պարզապես բանդի մեջի կապույտների հարաբերությունները ավելի մարդկային է, քան ասենք այդ մաքսակետերում իրար մեջ այդ հարաբերությունները։ Ուրեմն, եթե մի տեխնազու առաջարկեր, եւ ես համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանն է, ինքը հասկանա, որ ճիշտ է ասում։ Չէ՞ մենք Երևան բերել հսկայական հազարավոր մեքենաներ, ամբողջ մաքսային տերմինալ պահեսները կենտրոնացել են Երևանի սրտում եւ օրական հազարավոր մեքենաներ են տանում Երևան։ Ես ստեղծենք մարզերում եւ համաչափ զարգացմանը կօգնի, չէ՞, եւ թեթեվացնենք նաեւ տրանսպորտային այդ բերը Երևանի, բայց կոնկրետ առաջարկություններ լինի։ Հասկացեք, ես վերջերս կամ ես մտածում եմ, կամ ես եմ բանը, ես վերացական բաներ կանենք, սրանք հետևել, ծրագրերի հաշվառմանը հետևել, եւ ոչ մի բանը չի հետևել, կառավարությունը Գյումրիում աղետիկոտում բնադարնային շինարարության ծրագիրը համարում է դատարեսված, համարում է պարտականությունները կատարված, այն դեպքում, երբ որ 2000 ընտանիք, առնվազ 2000 ընտանիք, դրանցից լավ վերցնենք, որ 500-ը բանը, լոկոգիտ բանը չօգտագործում, աֆերիստը, ժուլիգեն, չգիտեմ ինչ են, 1500 ընտանիք տարապում է ամեն օր ինչ առանց կոմունալ հարմարությունների, առանց զուգարանի, առանց ջրի, ամենածանր պայմաններում, քայքայված տնակների մեջ, մարդկային ճակատագրեր են, հասկանում եք, մենք ապակա սերունդներին թողնում ենք մեր շատ դաժան վիճակ։ Եվ փոսենք այդ մարդը սպի հանձի, դա մարդը իր հարյուրավոր հասարակական կազմակերպություններ կան, որոնք զբաղվում են մարդու իրավունքների պաշտպանությամբ, չէ՞։ Այն որ նայում ես վերջինը, ասեմ որ դա չի փոսի։ Ուրեմն մոտավորապես 10,000 մարդ տարապում է ամենուր իր մարդկային իրավունքները, ոտնահարում է բոլոր կրթության իրավունք, չգիտեմ, բարեկեցիկ պայմաններում լինալու իրավունք, տականալու իրավունք, ջուր ունենալու, խմելու իրավունք, ոչ լուծություն մասսայական տարածված տնակներում, բայց բանը, մենք տնակներ ենք հաշվարում, կմասնենք, բան եղած, շարժ չունենք, բայց չունենք, որ այդ մարդիկ մեռնում են դեռ, լավ, երկրորդ մասը մեր Արդումասյան, առաջի միտքը, որ հիմնավորման մեջ եղել այս կառավարության որոշման, դա եղել է, որ ցավոք տնակները ավտոմատ, մեխանիկորեն նույնացվում են ընտանիքների հետ, ինչը չի կարելի, և նպատակը տնակներում բնակվող ընտանիքներին, այսինքն քանակը, տեսակները, անօթևանության հիմքերը վերհանելն էր, համաձայն չեմ, որ նպատակը ինքնը հատկապես տնակների, ուղղակի տնակների փաստագրումը միջոց է, որը հնարավորություն կտա վերանել ընտանիքներ, պատահական չի, որ այդ կառավարության որոշման թվարկված է հատուկ բաժին կա, որ տնակության համար օգտագործվողների տնակների մասով հսկայական, այսինքն ինչ պետք է լինի, այդ
խոսքի մեջ էլ նայվածեցի, որ այդ մասով եւ ծրագրերի կազմման համար դա է պետք, ոչ թե միայն տնակների թիվը։ Մենք այնտեղ տեսանք, որ չբնակեցված տնակներ կան, այսինքն ինքնանպատակ տնակ հաշվառելը չի միանշանակ, ինչը ի սկզբանե որպես հիմնավորում նշվելը։ Ինչ ուղղվում է պետությունը ձեռքերը դրվածել է եւ ասում է այլևս ծրագիր չլինելու եւ պետությունը ուղղակի շեշտում է, որ հաղթահարել է մի փուլ, այսինքն դեռևս որ միջև չի արդար, զուգական բնակավայրերի մասով դեռ խնդիրը առկա է, ամբողջությամբ ավարտել չէ։ Պետությունը ընդհանրապես խոսում է տվյալ ծրագրի ավարտի մասին քաղաքային բնակավայրերում, բայց զուգահեռ ասում է, որ նախադրյալներ է ստեղծում բնակների փաստաբանման հաջորդ ծրագրերի իրականացման համար, եւ ես ավելի քան վստահ եմ, որ այդ ծրագիրը լինելու ձեր ասած համատեքստում մարդակենտրոն, ոչ թե տնակակենտրոն, այսինքն մարդուց նրա կարիքներից պիտի բխի անպայման, եւ ի դեպ երեք մեր մոտ համագումար էր շինարարների, եւ հավատացեք ավելի շատ շինարական բոլոր խնդիրներից ավելի շատ խոսվեց արդեն գործու մասին, թե փող վարչապետի կողմից, թե մեր կոմիտեի ղեկավարի կողմից, եւ ընդհանրապես եւ աղետի գործ եւ մարզերի զարգացման հիմնախնդիրը այսօր ավելի քան կարևոր է, եւ չգիտեմ լավատեսեմ ես, եւ վստահ եմ, որ խնդիրը մենք այդ մտահոգությունը կարճ ժամանակում մի կողմ կդնենք, ուստի մեր ծրագրերի արդեն իրականացման շատ կարճ այնտեղ շնորհակալություն։ Ես համաձայն եմ բառ Թումասյան հետ, բայց այն առումով, որ հաշվենք ոչ թե տնակներ այլ ընտանիքները, ընտանիքները երկու օր առաջ մենք 21 սոցիալական բնակարան բաժանեցինք, շահառուների առաջ չափորոշիչը դրված էր տնակի բնակիչ, ավելի շատ վարձով ապրողներ կային դիմող, քան տնակի բնակիչ, այսինքն եթե տեսնենք ձեր ասած ու հաշվառենք անուտեղան ընտանիքներ, այդ թիվը ահավոր շատ թիվ ստացվի։ Քանի որ եղել է կառավարության որոշում փաստագրել տնակներ, փաստագրվել են տնակներ, իսկ թե տնակները որն է բնակելի, որը բնակելի չէ, դա ամեն ինչը իդեալական ստուգում է, թե էլեկտրական ցանցերի սպառան ձեր ասելուց, եթե Ռուսաստանից եկավ ՍՊՀ-ի տնակի ֆոնի բեստեգացեց, դրան միամիտ չէ կարելի դրանը հազար ու մի կողմնակազմ ունի, որի արդյունքում կարող են բացել այդ մարդը ՍՊՀ-ի արդյունքում տարած բնակի բնակիչ, թե իրականում այդ բնակը, ասենք, վերջերս տարիներին բնակեցված չի եղել։ Իսկ վերահսկողության առումով ասեմ, նախկինում համաձայն եմ ձեզ, որ չի եղել վերահսկողություն, թե քաննման պրոցեսում, թե այդ տնակը վերարտադրվելու կամ ապրանքը, թե ինչ-որ այլ բնական կարգով ավելանալու պրոցեսում, բայց այս պահին քաղաքապետարանը իր բաժանած բնակարանների, պետական բաժանած բնակարանների շրջանակում ու են բոլոր հասարակական կազմակերպությունների կլինի Գյումրին առասպելաներ, համայնքական հիմնադրամ, թե որը ով համագործակցություն է քաղաքապետարանի հետ, տալիս է տվյալները, որ ես ես ընդանիքին տվել եմ մեկ սենյականոց կամ ես ինչ սենյականոց բնակարան, քաղաքապետարանը հետևակայական է, որ անպայման տնակը քանդվի, իսկ այն ձեր նշած 4 սենյականոց բնակարանով ստացել է, այդ կառույցը ընդհանրապես կապ չի հաստատ է քաղաքապետարանի հետ, թեկուզ կարծիք արժանի արժանի այդ ընդանիքը ստանալու, թե չէ։ Շատ դեպքեր եղել, մենք նկարներով տեսել ենք մի ընդանիքը ստացել, որ ընդհանրապես տնակը չի եղել մեր ցուցակներում, օգնում մնաց հետևենք քաղաքացին անպայման։ Չէ, ես զուտ իմ հաստականում եմ, սխալ բան։ Իրեն խոսում են, մեզ երկրորդ մենք էլ նստած լսում ենք, դուք սկզբից ասացիք, որ մենակ ներկա չկտնելու համար։ Այո, բոլորը հիմա մենք ենք ներկա ենք կտնելու։ Ես հարց ունեմ քաղաքաշինության կոմիտեի ներկայացուցիչ հարցը հղելով, վերջացնեմ բանախոսները, այնուհետև բոլորը ով ցանկություն ունի, հարց կարող է տալ ու երիտասարդ հարցերի ավելի շատ հարց ունի։ Մենք մասնագիտական հարցերը ուստի օպերատոր ասենք, այնուհետև հաշվառումը պետք է դրվեց, չէ, իմ կարծիքով փաստագրումը անհրաժեշտ է, շատ բարձ պատճառով մենք մինչև վերջերս ապրել ենք մի երկրում, որի ոչ մի տվին հավատալ պետք չէ, չնայած որ թղթերով ամեն ինչ կարգին է եղել, եւ Մարտարյանը հնչեցրեց թիվը 2008 թվականի 4200-ը, ինչու շարունակությամբ նույն մարզպետարանը հնչեցրել է նաեւ թիվ 1500, քաղաքապետարանը հնչեցրել է թիվ 4500, այսինքն 3000 տնակի տարբերությամբ, շատ պարզ պատճառով, որովհետև այն մեկը իշխանությունների ներկայացուցիչն է տեղերում, իրեն ծերունդը եղել ցույցած իշխանությունները լավ են աշխատել, եւ ահա այս տնակ արդեն կառուցել են այլևս զարգացման կոդի, իսկ տեղական իշխանությունը շատ ավելի հստակ գիտի իրավիճակը եւ ասում է իրական թիվը սա է, ինչ եմ ասում, քաղ հասարակության։ Եթե անգարտ իշխանությունները
անում են իրենց բրավիչ հաշվառումը, բայց ենթադրենք չեն հարցնում, թե Գյումրին առանց տնակների հիմնադրամ ինչպիսի թվեր ունի, որտեղ մեր Խաչատրյանը եղել է բոլոր տնակներում անխտիշ, առանց բացառության, եւ եթե հանկարծ դա չէ, այդ չգիտեմ ինչ ձևով, ես կսկսեմ չավատալ նաեւ դիմել արդեն իրենց թվերին։ Շնորհակալություն, մայր Խաչատրյանի խոսքը տանք, այնուհետև ցանկացողները կարող են թե արձագանքի, թե հարցի տեսքով իրենց բարձրացնել։ Շնորհակալություն, նախ նշեմ, որ երբ որ Գյումրին առանց տնակների հիմնադրամը սկսեց ակտիվ գործունեություն ծավալել հատած տարի, մենք ուսումնասիրելով դաշտը ինչու է դառնալ, հասկանանք, որ բարձրացակ մի խայդարակության հետ գործ ունեն, որ համատարած 29 տարի կներեք բարիս համար, բայց համարձակում եմ այդ բառը օգտագործել, բարդակ էր, հազար անգամ ներողություն բարիս համար, որովհետև մենք հասկացանք, որ այդ տնակային ավանների գործունեություն ունենալը 29 տարի ձեռնտու էր բոլորին, բոլորի համար դա եղել է բիզնեսի միջոց, կոռուպցիայի միջոց, պետական աշխատողները կաշառք կարող էին ստանալ։ Հստակ ասում եմ, միշտ էլ պատրաստական եմ եղել։ Ես կոնկրետ բան ասա, այսինքն ամբողջ ներես էլի, այդ լավ բնեցի, սրբազաններ, միաձուլի մեջ կրակել էր, բայց հարցը մենք չենք ասել։ Ինչո՞ւ ասում եք դնակային ավանդերում։ Եթե ասես ընդ ծուցակների խնդիր կար կրկնակի, հիմա դիտես ինչ։ Դեմագոգի առանց կոնկրետ բաների տնակային ավանդերը ի՞նչ բիզնեսի եւ ի՞նչ կոռուպցիայի աղբյուր կարող են լինել։ Պետական աշխատողը մարդեն շիրակենտրոնը որպեսի գնահատ դրա դեմ հառնեն։ Դա ի՞նչ պարտադրություն սպոտ է։ Ասեք որ կոնկրետ։ Այո, նախ առաջինը թույլ տվեք խոսամ, իմ խոսքս պետական։ Ես ասում եմ պետության, մենք գործ ունենք պետության հետ։ Նախ ինչու՞ դուք առաջինը ձեզ վերագրեցիք։ Դուք չեմ վերագրում ես։ Բայց ինչու՞ դուք ասում եք, որ բարձ ասես։ Ես ասում եմ, դուք ունակները նախ պետական կառույցը, քաղաքապետանի ստեղծած, բայց դուք պետական կառույց չէ, նախ առաջինը հետ հայտնել։ Ամբողջը։ Ամբողջը եմ ասում, այդպես։ Արտոմասյան, դուք որ խոսում եք, ես համբերդ ասել եմ։ Դե որ ուզում եք իմանալ, սպասեք, համբերությունը կյանք է, ունեցեք այդ կյանքը։ Բարո Թոմասյան, դուք եք վեճ սկսել։ Ես ուզում եմ ասա, բայց խնդրում եմ այդ ասում արդեն։ Այո, ես բոլոր հարցերի պատասխանը եւ թվերով եւ փաստերով տալիս եմ։ Դուք որ ասում եք հաշվառումը կարիք չունել իրականացնելու դա անկապ ժամանակի կորուստ է, դուք նշեցիք, չէ՞ ձեր խոսքի մեջ։ Պետք է դա հենց սկիզբն է։ Հաշվառումը հենց սկիզբն է, մենք պետք է պատկեր ունենանք, թե ինչու այդ գործ ունենք։ Այդ թվաբանությունը ճշգրիտ գիտություն է, որը մեզ ցույց է տալիս ամբողջ 29 տարվա պատկերը, արդեն 30 տարվա պատկերը։ Հստակ թող, եթե ես ինչ-որ թիվ սխալ ասեմ, խնդրում եմ pedagogical պատկան մարմինների ներկայացուցիչները ինձ շտկեն, բայց վստահ եմ, որ չեն շտկել, որովհետև ճիշտ եմ ասում։ 20612 բնակարան փնվել է, ճիշտ է, երկրաշարժի արդյունքում։ Պետությունը այս տարիների ընթացքում բարեգործական ծրագրերի միջոցով եւ pedagogical բյուջեների միջոցով տրամադրել է 21271 բնակարան։ Այստեղ հարց կա բնակ մագերեսի տարբերություն կա, որը չեմ 20 չէ։ Գյումրի, ես նաեւ խոսում եմ Գյումրի, որովհետեւ իմ ուսումնասիրությունը Գյումրու տարածքում է, որովհետեւ ես Գյումրին առանց տնակների հիմնադրամի տնօրենն եմ։ Հա, հասկանում եմ։ Ու ցավալին այն է, որ ես pedagogical շատ կառույցների աշխատանք վերցրել եմ իմ վրա ու կադարել եմ, որովհետեւ այդ արդյունքը ես տեսնեմ, որովհետեւ անցած տարվա դրությամբ, երբ որ մենք ուզում էինք հասնել թե ինչու հետ գործ ունենք, տարբեր կառույցների, եւ մասնավոր, եւ բարեգործական, եւ pedagogical կառույցների դիմել ենք, որովհետեւ մենք ունենանք թվային պատկեր, ամեն մեկը մի տարբեր բան է տվել։ Ու ես անձամբ ես պաշտոնապես հայտարարում եմ, չեմ ուզեցել հավատալ ոչ մեկի թվին եւ նախաձեռնել եմ, որ պիտի պատտվեմ Գյումրի քաղաքի բոլոր տնակային թաղամասերը, աշխարհի բոլոր տնակները, ու առաջարկել եմ, որ պետությունը պետք է վերահսկի բոլոր կառույցներին, լինի դա մասնավոր, լինի դա բարեգործական, լինի արդակին, բայց եթե գործ ունենք մենք Հայաստանի տարածքում, պետք է պետությունը վերահսկի։ Այդ պատճառով առաջարկությամբ եմ հանդես եկել Գյումրու քաղաքապետին, ասել եմ, որ համատեղ իրականացնեն Գյումրու քաղաքապետարն է։ Սա հատուկ ասում եմ նրա համար, պարոն Թոմասյան, որ դուք ասում եք Գյումրին առանց տնակների հիմնադրամը պետական կառույց է, քաղաքապետի կողմից ստեղծված, դա այդպես չի։ Ինքը անկախ կառույց է, ունի 21 հոգուց բաղկացած հոգաբարձությունների խորհուրդ, եւ դուք ձեր այդ հայտարարությամբ, կոնկրետ 21 հոգաբարձուների, չգիտեմ, մեղադրում եք կամ վարկաբերում եք ներկայացնելու որպես քաղաքապետարանի կից կառույց, այդպիսի
բան չկա։ Քաղաքապետարանի կողմից ստեղծվածը չի նշանակում պետական կառույցը։ Մենք բազմիցս քաղաքապետարանին ենք մեղադրել։ Քաղաքապետարանը ընկալել է, ընդունել է, որ մենք ճիշտ ենք մեղադրում իրենց թերության մեջ և շտկել է։ Նույն ապացույցը հենց հաշվառումն է, որ իրենք էլ ունենալով թիվ վերցրել ենք 3529 տնագային միավորների ծուցակը և քաղաքապետարանի աշխատողների հետ ենք պտտվել թաղամասերում, որպեսզի հետագայում էլ իրենք հավատան մեր թվին, մենք հավատանք իրենց թվին, չլինի հակառակը, սպասեք մինչև վերջ խոսա, մենք հասկացանք պատկերը ինչ ունենք, հետագայում սկսեցինք վերլուծել, նոր նշեցի 20612 փլվել է, 21271 բնակարան պետությունը կառուցել տրամադրել է, ուրիշ հարց է, թե բնակ մագերեսի քառակուսի մետրները քիչ քանակությամբ է եղել, թե ինչ է եղել 432 հոդվածին, եթե անդրադառնանք ժամանակ, եթե թույլ տա, անձերի քանակը պակասելու դեպքում սենյակների թիվը կրճատվում էր, անձերի քանակը ավելանալու դեպքում ոչինչ չէին տալիս, հետագայում փոշմանեցին և բազմանդամության թղթեր տվեցին այն ընտանիքներին, ովքեր որ շատացել էին, թույլ էին տալիս 3 տնակ ունենալ, դեպքում 1-ը կամ 2-ը չքանդել, բազում փոփոխություններ է եղել, դրան շատ ծավալուն կարող են կանադառնալ, եթե ժամանակը թույլ տա, բայց կարևորը այն է, որ մենք հասկանալով, որ նման խնդիր կա, ինչպես պարոն Մարկարյանը նշեց, որ 1300 ընտանիք կա, որ երկաշարժին տուն է կորցրել, այսինքն 20612-ի մեջ է եղել, ինքը ոչինչ չի ստացել, ճիշտ է պարոն Մարկարյան, եւ 21200 արդեն տրված է, բնվազներից ավելին տրված է, բայց 1300-ն էլ չի տրվել, հաում ենք տվել, արեք մի հատ հետ հասկանանք, հետ հայասկցենք, թե բնակարանները, որ բաշխվել է, ում է տրամադրվել, ես փաստեր գիտեմ, հստակ տվյալներ ունեմ, որ մարդիկ կան, որ մի քանի անգամ են բնակարան ստացել, այստեղ ասեմ մյուս խնդիրը, պետական վերահսկողություն չի եղել, պետությունը չի վերահսկել մասնավոր ցանկություն հայտնողները, պարոն Թումասյան, դուք վերտովեցիք, բայց իմ ասած այն է, որ պետությունը գավելյալ պահել ենք տնագային ավանները, հապա դու ու դիք պահել տնագային պետությունը, հենց նրա համար դա ինչ է տալիս քաղաքին, հենց է պատճառ, որ տարբեր կառույցները, ես հստակ ասեմ, հստակ թվերով, հասցեներով, ամբողջը կարող եմ ասեմ, երկրաշարժին տուն կորցրած ընտանիքը պետությունից 12 թվականին ուշ թաղամասում ստանում է իր հասանելիք բնակարանը, համապատասխան պետական կառույցից գնում քանդման ակտ է վերցնում, որովհետև բոլորս է գիտենք, առանց քանդման ակտի բնակարանը սեփականաշնորհել հնարավոր չէ, բայց տնակը չի ապամոնտաժվել, տնակը գոյություն է ունեցել, 14 թվականին տունը վաճառել է, որովհետև քանդման ակտ ունեցել, հնաց է սեփականաշնորհ վաճառել է, 17 թվականին համահայկական հիմնադրամը այդ նույն ընտանիքին բնակարան է տալիս, այստեղ խնդիրը կա, որ հենց պետական վերահսկողությունը չլինելու պատճառով բարեգործական կառույցները, դա կլինեմ ես, դա կլինեք դուք, դա կլինի համահայկական հիմնադրամ, թե Պողոսը, Սպյուրքիս, թե ով, եթե պետության հետ չի համագործակցում, շատ լուրջ խնդրի առաջ ենք, մի մարդ կստանում է 3 կամ 4 կամ 5 կամ 6 բնակարան, իսկ այն մարդ, ով արժանի իրոք իր հասանելիքը ստանալ, չի կարողանում ստանալ։ Դու կարող ես ընդանիք ասել, որ 3-4 բնակարան։ Այո, ես կարող եմ հաստատել, ես էստեղ ինչ եմ, կարելի, լավ, վերջացրա։ Չէ, հարցի պատասխան, հարցեք տվել։ Չէ, մի ռոպեմ, չէ, ես արդական մի բան ասեմ, հա, եթե է, պատում եմ, հիմա տես, մենք նման հայտարարությունները վայլան, ավելի շատ նաս կարող ենք հասնել ավելի կողմի վերակառուցման խնդիրին, երբ որ նման հայտարարություններ են կանոն, այստեղ մարդիկ են ադրում, որ 3-4 բնակարան է ստացել, սա ծերունդու է տնագային ազգներ, երբ որ ավելի շատ է կառուցվել, ես համոզված եմ, եթե այս թվերը, այս էլ եմ ասել, պարոն Մարկարյանն է թվերը, շատ է կառուցվել, Եթե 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 հիմա տես Գյումրին 240,000 ունի քաղաք, հիմա մնացել է 100,000, ասում ենք ավելի շատ են կառուցել, կամ սուտ է, այդ թվերը սուտ է, ես 18,000 չգիտեմ, կամ ուրեմն սա կոռուպցիայի աղբյուր է, ուրեմն մենք պիտի դիմենք ԱԱՀ-ը, հիմա ուր են դիմում, բայց երբ որ մենք նման մեր հայտարարությունով ավելի շատ մեղադրանք է
Ավելի շատ եք ձեզ համար կարուց է, բայց ուղղակի մարդը եկած ունեք։ Բար Մարտարյան ասենք թվերից, Բար Մարտարյան ասել ենք Նուրի քաղաքում 20612 բնակարան։ Դա փաստ է, բայց դա անմիջապես փրված եւ հետագայում աբամոնտաժված բնակարանների մասին է խոսքը։ Լիարժեք չկան այդ բնակարանները 20612։ Բայց մինչև 99 թվականը բնակարանների հատկացումը կատարվում էր ոչ թե կորցրած բնակարանին համարժեք, այլ ըստ անձերի քանակի։ Եթե ընտանիքը 4 անձեր, ստանում էր 3 սենյակամաշ բնակարան, եթե 15 անձեր, ստանում էր 2-3 հատ 3 սենյակամաշ բնակարան, մեկ շինարարության ֆոնդից էր ստանում, մեկ քաղաքապետարանից, քաղաքսովետից էր ստանում եւ այլն, որտեղ չէր արկելում օրենքը, ըստ անձերի քանակի էր բաշխում։ 99 թվականից հետո փոխվեց պաշտպան կարգը, արդեն կոնկրետ մի բնակարան էս կործրել, մի բնակարան էս տանում անկախ անձերի քանակից։ Եվ այստեղ եղավ, որ ավելի շատ բնակարաններ բաշխվեցին, դա մի։ Եվ երկրորդ, պարոն Խաչատրյանը հաշվի չի առնում, որ այդ 22,000 մոտավորապես 20,000 մեջ կան նաև ամրացված վերականգնված շենքերը։ Ոչ։ Ոչ, դարձին առանձին մեր 4,000 Հետո ես պետաս ես թվերը կգամ կես, մենք 4,000 բնակարան ունեցել ենք մարզում վտարային դարձած երրորդ աշճանի, որից 3,500 է Գյումրի քաղաքում, որից 1,500 վերականգնվել է։ Լիսի ծրագրով համաշխարհային բանկի մի քիչ ավելի շատ, որտեղ 93 է շենքերի քանակը, այո, այդ թվերը մեր մոտ է բոլորը, այստեղ թվերը դասում հարաբարագում է, որ ավելի շատ են կարուսվել, կեսն է կերել են, ծախել են, հիմա չեն ասում, այստեղ իմ ասածը լավ այլ ասում եմ, բերեք մի հատ հասկանամ։ Ես 2 տարի շատ լավ է, որ պետական համապատասխան կառույցի ներկայացուցիչները մի տեղ են հավաքված, բոլորին քաղաքապետարան, մարզպետարան, քաղշի կոմիտե, բոլորին առանձին գրություններ ուղարկել է, ու հերթականության պատասխանը եկել օրինակ քաղաքաշինության կոմիտեից, ասել են դիմեք մարզպետարան եւ քաղաքապետարան։ Հիմա լավ է, որ երեք այստեղ հստակ իմանա ով պետք է տրամադրի։ 2 տարի առաջ մեջ ես ուզել եմ ցուցակ հարգելի պատկան մարմիններ, հայտարարում եմ, չէ՞, որ 20612 հասցե փլվել են, ասել եմ, խնդրում եմ տրամադրեք այդ փլված հասցեները, եւ տրամադրեք, ասում ենք այսքան բնակարան տվել են, տվեք ու մենք տվել, մենք համեմատել, չկա այդ ինֆորմացիան մինչև օրս, հստակ ասում եմ, չկա։ Իրավաշխածը տվելա 2008 թվականին, 2008-2010-ին տվել, իսկ մնացած ով պետք է տա։ Հիմա շնորհակալ տարբեր սոցիալիստական եմ ասել, ով է, մենք եթե կարելի ես էլ հա կարծիք ասեմ, մի ոդկս որպես աշխատող, որպես տեխնատոր, հա դեռացած տարի երբ որ Էլի Կրկին որպես տեխնատորի հանդես գալիս, այն ժամանակ էս խնդիրը առաջացել էր։ Մենք խոսում ենք Շիրակի մարզման հետևանության մասին, բայց մենք չենք սահմանազատում անհետևանության պատճառը, այսինքն երկրաշարժի հետևանքով անհետևանքներ են, թե ուղղակի մարդը տունը ծախել է եւ որոշել է լինել անհետևան։ Այս խնդիրը շատ հստակ կա ու մենք անընդհատ հիմա, եթե անհետևանություն ասում են, ինչեւ այսօր աղետի գոտին մնացել է, գործում է, որովհետեւ կա 2000 կամ 3000 հոգի անհետևաններ։ Վերջին 5 ամիսներին աշխատելուց ընթացքում իրապես այն թվերը, որոնց մասին խոսվում է, մասնավորապես այն, որ անձի փոխարեն այլ անձ է ստացել բնակարաններ, անընդհատ առնչվեցին։ Ինչ էր տեղի ունենում։ Բնակիչը դիմել է վարչապետին, բնականաբար հեղափոխությունից հետո բոլորը բարձրաձայնում են այդ խնդիրը եւ դիմում է վարչապետին, որպեսզի իր խնդիրը ուշադրության կենտրոնում լինի։ Նամակը գալիս է մեզ կամ փորձում ենք մենք ինչ-որ ձևով հասկանալ։ Տեղի ունեցել հետեւյալը. տվյալ անձը անհետևան է համարվում, բայց չգիտես ինչպես, ինչ եղանակով, ինչ ճանապարհով, երբեք տունը չի ստացել, բայց ցուցակներից դուրս է մնացել։
Եվ ցուցակներից դուրս մնալու պատճառով հիմա քաղաքապետարան ասում է հետևյալը, որ այսօր իրենք բնակարան չեն կարող ստանալ, որովհետև ցուցակներից դուրս է մնացել։ Եվ հետո երբ որ մի քանիսի մոտ 10 հոգու հետքերով էսպես գնացի, անձամբ եմ այդ հարցով հետաքրքրվել, պարզվում է այդ հասցեի վրա արդեն ինչ որ X ամս ստացել է արդեն բնակարան։ Սա պատճառներից մեկն է, որ երկրաշարժի հետևանքով անօթևան դարձած մարդկանց շատ-շատ թիվ այսօր մեկը կարող է բարձով է մնում, մեկ ինչ որ պահեստում է մնում, մեկ ինչ որ բան բնակարան չունի, բայց բնակարան է ստացել զարդուղի ճանապարհներով ինչ որ անձ, եւ ավելին ավելի անբարոյական է այն քայլը, երբ որ տվյալ անձը տալը ստացել է, եւ մյուս անձով պետք է ստանալ ցուցակից դուրս է, այսինքն թիրախավորելով, որ երբեւե այլևս ինքը չի կարող ստանալ։ Վերահսկողությունը այսօր չափազանց մեծ պիտի լինի, որովհետև քանի կա մարդկային գործոնի հետևանքը պետական, հա, համակարգում, կարող է հանգիստ բնակիչը արժանանա նրան, ինչին որ արժանին պետք է լիներ իրականի։ Եվ երկրորդ խնդիրը ինչու՞ն է, բնակարան տնակների քանդելու ֆակտորը չափազանց կարևոր է, ինչ է տեղի ունենում։ Մարդը ենթադրենք թե տնակ ունի եւ գնացել է Ռուսաստան։ Ես որոշել եմ իմ տունը ծախել եւ բնականաբար կացարան է ինձ պետք։ Գտնում է ճանապարհը տնակ գնելու մաչելի տարբերակով եւ մնացած գումարը ծախսելու իր պապկերի համար։ Արդյունքում դուրս է գալիս, որ մենք անօթևան համարվող եւ տնակներում բնակվող այդ մարդկանց ընտանիքների քանակը երբեւե չենք սերմում, փոքրացնում։ Այսինքն խնդիրն ի՞նչ է, որ մենք տարիներով դեռ պետք է խոսենք, եթե հստակ մոտեցում չցուցաբերենք։ Ուղղակի Գյումրին իսկապես հենց գաղապարապես է քայլելով էլ առանց տնակների տեսնելու։ Մեկ տնակի բնակարանի դեպքում ուղղակի մեկ տնակ պետք է պակասի, որպեսզի հետո այդ տնակը չդառնա ինչ որ մեկի թելադրված անօթևան դառնալու կացարան, հա։ Այսպես մենք կարողանանք հարցելուցել պետական մոտեցման արդյունքում։ Բարի են, հարցում եք կատարել ու կնա արձագանքները, հետո ընդհանուր արձագանք։ Հետո ավելի հեշտերը իրենց համար հարցերը կա։ Լավ, կատրեմ, լավ, ասեմ։ Մասին է, թե չպետք է մոռանալ, որ քանալների հաշվառումը, այս վերջի հաշվառումը, որը կատարվել է քաղաքապետարանի եւ Գյումրի առանձնահատկությունների կազմակերպության համատեղ յանքերը շատ բարձր որակի եւ ճշգրիտ ուրեմն հաշվառում է, որոնք դա կատարվել է կառավարության որոշման համապատասխան։ Այսինքն հեղինակներից մեկը, առաջինը, Արզումանյան Տանյանը, կառավարության որոշման նախագիծը գրել է եւ այն ընդունվել է եւ դրան համապատասխան է կատարվել։ Այնպես որ պետական միջամտությունն ավելի շուտ հանրահավատն է եղել այդ հաշվառումը կատարելու։ Եվ իր փառս մեր քաղաքապետարանի աշխատակիցների եւ մերենց աշխատակիցների շատ բարձր որակի աշխատանք է կատարվել, վերջնականապես թիվը ճշգրտվել է 2800 տնակ ժամանակավոր կացարանը քաղաքի տարածքում, եւ ես ասում եմ տնակներ տներն ստացել են չեն քանդի։ Թիվը հարաբերական 22000-ը տնակ է աշխվել Գյումրի քաղաքում երկրաշարժի անմիջապես հետո։ 22000-ից ինչ կան էլ մանրակրկիտ նայել, 2800 տնակ կա ես պայում Գյումրի քաղաքում, այսինքն ապամոն տաժվելին է 20000-ը, ընդեշ չի, որ տնակները ով ստացել է մնացել է տեղը, 20000-ը ապամոն տաժվելը, և այդ է 22800-ից 400-ում մարդ չկա, 431-ում ընդհանրապես մարդ չի մնակում, փակ դրնել են, տերերը չկա։ Մնացածը ժամանակավոր կացարաններում բնակվում են եւ ընդ որում հաշվառումն այնպես է, որ կատե քանի անձ է, ինչ ազգակցական կապով են իրար հետ կապված տնակում ապրողները, ինչ պատճառով են անօթևան բնակարան ստացելու, թե չեն ստացել, ինչ խմբի են, նպաստ ստանում են, թե չէ, հասցեն որտեղ է տնակի, քարտեզագրված լայնությունը, բարձր որակի աշխատանք է կատարված եւ ինչպես չի որ էլի շնորհակալություն արձագանքները լսենք, հա, խնդրեմ դուք հետո հերթը բոլորին քաստի, բայց շատ կա շատ։ Ես ուշադրությամբ լսում եմ մեր այդաժան բանախոսներին եւ նկատեցի, որ կարմիր թելի նման մի քաղաքարի անցնում, այսինքն անօթևանների եւ տնակների խնդիրը։
Իմ կարծիքով մեր խնդիրն է նաև երկրաշարժի հետևանքների հաղթահարումը։ Ճիշտ է, շատ կարևոր են առաջադրվածությունները, դա նա հասկացությունը, ինքս հասկացությունը, ես ինձ կրկնապես տեսնեմ։ Այո, եթե մենք տեսնենք տնան կամ մոդելում ենք տնակին, անկախ թե միջև այլը, նկատում ենք, որ այստեղ տնակային հոգեբանության դաստիարակված երեխաներ են։ Ես աշխատում եմ ուսանողների հետ, եւ շատ լավ գիտեմ, որ բոլորին այդ տնակում դպրոց գնացած երեխայի հոգեբանությունը, եւ մեկ այլյան երեխայի հոգեբանությունը, որ ապրում է բարբոք պայմաններում։ Եմ մյուս կարևոր խնդիրը, իմ կարծիքով օրինակ այն քաղաքաշինության խնդիրները լուծվում, ծրագրերի հարցում պետք է կարևորեն քաղաքաշինության զարգացումը եւ նոր բնակարաններ կառուցում։ Ես հասկանում եմ, այսօր ավելի հեշտ է ժամը բնակարաններ առնել, ինչպես ժամանակին կիրառվեց ՀԿՎ ծրագիրը, բնակարանային քաղաքական ծրագիրը, բայց բնականաբար դա հարցը չլուծեց։ Ըստ էության մարտի կիրառվում են բնակարանը, վաճառում են մեր ուրիշը կամ արդակարտում են երկրից կամ են նորից վերադառնում են տնակ։ Եվ մյուս կարևոր խնդիրը կներեք, հոգեբանական գործոնը ցույց կարևոր է։ Մենք պետք է ձերբազատենք երկրաշարժի կոդի հասկացությունից 30 տարի անց։ 30 տարի հետո արդյունաբերել է, որ մենք խոսում ենք այսօր տնակների մասին, մենք այսօր պետք է խոսենք իրոք զարգացման անցյալների մասին, որոնք պետք է ավացուցեն, որ ինչ-որ քայլեր կատարվել, հա, եղել են եւ օբյեկտի եւ սուբյեկտի պայմաններ, ես ոչինչ չունեմ ասելու։ Բայց մեր խնդիրը 30 տարի անց երկրաշարժի տարիից է նշում, չէ՞։ Մենք տնակ հասկացություն ենք դապես բացառացին, ենք եւ կարևոր է մենք հանգաման, որ ժողովրդի հոգեբանության մեջ փոխվել է մոտեցումը։ Դժեք պարբերացում տեղ ունեցա, մինչ երկրաշարժ եւ երկրաշարժ ես ուզում եմ, որ բնականաբար պարբերացում արդեն վերացած լինի եւ մենք իրոք կարևոր ենք մեր առաջ։ Շնորհակալություն, խնդրեմ։ Այսօր շատ ցավ չդտուն տա Վարդան Սրտաշյան, ես միած սենց մտահոգություն ասեմ, ուրեմն կանում ենք ստեղ թվերից ենք խոսում նորալ նորալ, կանքին ապացուկ արդեն 30 տարի ապում են տնակների մեջ։ Փորձեք մի երկու օր ապրել տնակների մեջ եւ պատկերացնեք, թե ինչ անմարդկային պայմաններ են այդտեղ։ Ճար ենք ասում, պետք է զանգել։ Մի ով է գողացրով չգողացրը, թող հատուկ ծառայություններ զբաղվեն։ Այդ զբաղվելու ընթացքում էլ մարդիկ ապրելու են տնակներին։ Մի հատ պարզ հասարակ օրինակ եմ ուզում բերել, չգիտեմ ինչ կանով եք իրարելի եւ Միքայել Դաշինքից ներկայացուցիչ ունենք այստեղ Արմենի Սոֆիա, օրինակ վերջերս մեր հաշվարկներով Գյումրիում բնակարանաշինության ֆոնդի վերացման համար առաջացել է 30 միլիոն դոլար, մոտավորապես միջինացված հաշվարկներով։ Վերջերս լրատվամիջոցներում տեղեկատվություն հայտնվեց, որ Կարկառուն հանրապետական Սաշիկ Սարգսյանի աշխատահամարից ագրավել է 30 միլիոն դոլար։ Կլոջ։ Չէ, այդքան չէ, բայց մոտա վերջի վերջը, էլի մոտավորապես այդքան թիվ։ Օրինակ վարչապետներ մատը գալու է Գյումրի։ Նա դա առաջարկի կարմատ, այդ 30 միլիոնը իր համար առանձնապես գումարը չի եղել։ Առաջարկի կողը ուղղվի վերջապես մենք խնդիրը փակենք, վերջացնենք, էլի դուք էլ արդեն կոնկրետ կորսանեք, իսկ թե ով է առաջնելուն կեր է, ով է առաջնելուն թերած է, ով է սրպապախտությանը գնացել, որ մարդիկ դոմիկներում են ապրել, իսկ իրանք 4-5 հատ բնակարան են ստացել, նախ գնահատի աստված, հետո է իրավապահ մարմինը, այդ որպես առաջարկում։ Խնդրեմ, ուրեմն ուրեմն խնդիրները առաջացել են դեռ 1988 թվականի երկրաշարժի ծանոթապես հետո, երբ այն ժամանակ դեռ Հայաստանը ՊՍՀ-ն հանդամ պետություններից մեկն էր, միանգամից բոլոր կառուցող մասնագետներին ասում են՝ «Դնացեք մեկ մեր ձեռքերով մեր երկիրը կսարքեն»։ Այսինքն կոռուպցիան ու այդ փող լվանալու միջոցները բարնդում են, պարոն Խաչատրյանի ասածները հենց այդ ժամանակվանից է գալիս, որ ինչ 1950 թվականներ, եթե չեմ սխալվում, երբ որ հենց մեր երկիրը մեր ձեռներով պիտակը նա։ Չէ, հիմա եթե սովետը քանդվի օպտի կարող։ Չէ, միջազգային ժամանակները $60 million, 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 $60 million
Նախարարան ֆոնդը եկան որ այսօրվա կրջանվի է աշխատավարձերը, ես արդում բանցաստը եկուտատիս մի անգամիս կեզի վերցերեցի, անգամից է երեց ուպելար։ Այդ աշխատավարձերին պետք է լինի կրջանում ու կոնքրետ այդ գումարները պետք է հատկացվի քաղաքը, երկրորդ քաղաքը, հանրապետության երկրորդ քաղաքը քաղաք սարքելու։ Շնորհակալություն ձեզ, բարի Նորվա խոսան 10 ռեսերանում, գրում էին 20 ռես, 5 ռեսի փողը ռուսը հերցնում էր Իրան, 5 ռեսը Իրան էր թողում, բայց դրա մասին չեմ ուզում խոսել, ոստը հակադարձելու համար, չի կատարում, կամ թերացել է, դա փաստ է։ Ու հիմա, եթե մենք խոսում ենք, բնակիչների մասին, բնակարան գործեղածների մասին, մենք մորանում ենք հետս մի բան, վտարային դարձած շենքերի, որը երբեր չեն քննարկում, երբեր չեն խոսում այդ մասին։ Իմ հարցը, ես հարց եմ ուզում ուղղել քաղաքաշինության կոմիտեի, 30 տարի առաջ եղել ենք վտարային շենք, երրորդ կարգի, հիմա այդ վտարային շենքի բնակիչը ոչ մի տեղ հաշվարված չէ, ու այդ վտարային շենքը 30 տարվա ընթացքում դարել է արդեն առաջի կարգի, բայց այդ բնակիչը այդ վիճակում, ավելի վատ վիճակում, քան է շատ շատ բնակնի, որը չի հաշվարվել, ես այդ նկատում եմ, ինք ավելի վատ պայմաններում է գտնվում, որովհետև այդ շենքի հին կարգը լրիվ խախտում, ոչ կոմունալ պայմաններ կան, ոչ մի բան չկա ու դրա մասին մենք երբևէ չենք խոսացել։ Այդ ուղղությամբ, ինչ որ աշխատանքներ տարվում է այդ վտարային շենքերի հաշվառման, ամրացման, բարելավման ուղղությամբ։ Շնորհակալություն, կա այն արտահայտող, այո, անպայման հնարավորություն կտանք լսենք դա, բայց սկսենք պարոն Մարտիրոսյան։ Նորից անդրած ասկադարել են նապոտելանին, մերց ունեն ենք դիսարգիք հետ ոչ ռուսական քաղաքացիների դեկավար, ոչ հայի հետ կիզայնապահականների դեկավար, մերց ուրա մերց ունեն ենք դիսարգիք, դա սուրդը ռուսական պրոյեկտ էր, որտեղան մերը կանդրում էր, այդ կանդման տասկում, այդ կուտը կտեսին էր, չկան բերես հայրեն, որպեսի փակեն, Երևան և կողխը չգնենք ովքեր են, Երևան մեն չգնենք, պեկ մի Հայաստանը առապետան կաղաքացի եք, թե Երևանը առազի պետությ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 
Երևանի մասին, ես Ֆրանսիայից եկա Երևան, Ամերիկայից եկա Երևան, այսինքն Հայաստան Երևանի համար Հայաստան գործունեություն ունի, եւ այդ նույն բանը այդ իշխանությունները իրացնեջ են, Սերմանը հոգեվանքը իրացնեջ է, Ղաբարանից, Թարմից, ես չի մեն որտեղ ծնված իշխանավորները այսօր Երևանում դառնի հենց Երևան հանրապետության, Երևան հանրապետության քաղաքացի, Երևան հանրապետության քաղաքացի, եւ բոլորը դեկադում են ընդառաջ Հայաստանի վրա, մարզերի վրա, եւ մենք էլ պատահական հայտնեցի մարզի կարգը բանի ռայոնը կապտուր քպեստան ասես սխալես բայց ասես ես էլ հարցում եմ ծավալ ո՞ս սխալ ասա միաձելաս գուցե ո՞ս տասնի քուն ո՞ս թե չկան սխալսը ասա ասես տասնի կա նույն մորազան ասես որ քաղաքից ես ի՞նչ կա ո՞ս քաղաքից ես ո՞րն է ասես Հայաստանի 27-ը քաղաք է դու հար ես հոգեբանություն արդեն դուստիլար մենք վերջացա քերիք եղավ շնորհակալություն արմեն շատ կարճ հա չէ ես հարցեր եմ ասում ամենը երկու փոքրիկ հարց ուրեմն ես դիմում եմ իշխանության բոլոր օղակներին հա թե տեղական ինքնակառավարման թե պետական հարց ունեմ ասենք պատմական կումայրի տարածքում տնակները հանելու հետ կապված որևէ ծրագիր կամ կարծիք կամ միտք կամ առաջնահերթություն ինչ որ կա թե չէ առաջի հարցս եւ կուզենայի Վահանից մի հատ ճնչել ճշտե Վահան ջան ես ճիշտ հասկացա այդ մաքսատների այդ տերմինալների հարցը որ ասենք Պարսկաստանից եկող մեքենան պետք է հասնի Երևան բեռնաթափվի նույն ապրանքը գուցե նորից հետ գնա մեղրի ճիշտ է հա այսինքն հա չէ չէ ներողություն ես ուզում եի ուղղակի ճիշտ եմ բարմարջեսյան սկսեն ձեզ ես սկիզբը փոխեց ասելու հիշեցի 2 տարի առաջ ուղիղ հերոստատեսային կապեր Շանթի ստուդիայից եւ Երևանից Արամ Աբրամյանն էր խոսողը առաջին հարցը որ տվեցին հետեւյալ հարցներ թե ճիշտ է որ կան ընտանիքներ որոնք 3-4 անգամ բնակարան են ստացել ավելի դեղի մամուլի հարց հնարավոր չէ դա դեկտեմբերի 7-ի երկրաշարժի զոհերի հիշատակի օրը լավագույն դեպքում դա կարող է լինել 10-րդ հարցը, բայց դրանից առաջ ավելի շատ կարևոր հարցեր կան։ Ինձ համար որպես իրավապաշտպան կարգի ներկայացիչ, այն 10-ից 12,000 ովքեր ազգում են 2800 մինուս 450 բնակարաններում, բոլոր անօթևան, անկախ ամեն ինչից, որովհետև դա պետությունը իր մեր համանալությունը չի իրականացրել որպես սոցիալական պետություն։ Եթե դու խնդիրը չես լուծում 30 տարվա ընթացքում, խնդիրը աճելու, ավելի բարձրանալու, ավելի խճորելու հատկություն ունի եւ ոչ թե հակառակը։ Հակառակը կարող է լինել, եթե մի պետությունը տնտեսական այնպիսի հա իրավիճակ է ստեղծում, որ մարդիկ կարող են ասել, որ հա ես ինքս եմ կարող եմ այդ ամբողջը իրականացնել։ Եվ 88, մի արդեն ասում ենք 93, հա, այդ որտեղ ամեն անգամ երբ որ մենք խոսում ենք վթարային շենքի տան նույն թեմաներ, որը դիշարունակվի, չի կարող հարցը լուծվել միայն բնակարանների քննման փոխարարելի միջոցով, դա սխալ ուղի է, շատ պարզ պատճառով, որ նույն հավասարության զարգացումների եւ ընդհանրապես ինքը չի նպաստում շինարարության կամ այդ ենթակառուցվածքի ստեղծմանը, դա նույն է, այդ քաղաքաշինությունը բնականաբար կառուցելու չէ, քաղաքաշինությունը սոցիալական մշակութային միջավայր ստեղծելն է, այն ինչը չարվեց նույն մուշ, այն ինչը չարվեց
անի թաղամասում, 58 թաղամասում, բայց բարեբախտաբար կյանքը հետո ստիպեց, որ այստեղ ցանգալի որ լինի սա, այստեղ ցանգալի որ լինի սա, եւ ամբողջը եղավ ամբողջությամբ կամ կիսատ չափով։ Մենք ինչի հրաժարվեցինք, բայց չկարողացանք ռեյտինգային իծել։ Այս պահին մեր հասարակությունը պատրաստ չէ դրան։ Գաղապարների փոխարեն անձեր են անմիջապես առաջացել։ ԲԿՌ-ի դեպքում նույնպես ոչ թե հարցի լուծում է, այլ ուղի խաղարարը սկսում են անձնավորված փոխհարաբերությունները ու մնացած դրանից փոփոխ հետևանքները։ Բացի այդ երկուսից կա նաև սոցիալական բնակարանի գաղապար։ Եվ այդ սոցիալական բնակարանը կառուցելը դերևս շատ ավելի հեշտ է, որտեղ ինքը գրավիչ գաղապար է, նաև նվիրա բարեգործների, նվիրա տվողների համար, պետության համար, տեղական իշխանության համար, որտեղ տակո բնակարանն է, տակո կապիտալն է, այս պահին ապրում է այս մարդը, իսկ հետո կարող է նաև ապրել մեր ուրիշը, այլ ես չեմ ասում, որ այդ նույն բնակարաններից նվիրա տուությունները նեղել կամ սեպականաշնորհվել են տարբեր պետական կառույցների ներկայացուցիչների, ովքեր եկել են ստեղ աշխատել են եւ հետո որոշել են, որ հեչված չլինի, եթե մի բնակարան ունենա պետության հաշվի ռեսուրս։ Այս ամբողջի հանրագումարն է բերել հաստրել այս վիճակին։ Հարկավոր է շատ ուշադիր նայել այդ ամենատարբեր լուծումները տարբեր ժամանակներում տարբեր կառույցների կողմից տրվել է։ Քաղաքը մեր քաղաքացական նախաձեռնությունը ծրագիր ուներ եւ այդ ծրագրի մեջ կար նաեւ անօթևանության խնդիրը լուծելու հատվածը, ինչը ակտուալ է մինչեւ հիմա։ Գյումրին առանց ծրագրերի ունի հստակ ծրագիր, այդ ծրագրի մի կետ այն է, որ նախ եւ առաջ Կումայրի արգելոցի տարածքը հարկավոր է ծնագներից մաքրել եւ 30 ավելի շուտ 29 տարվա ընթացքում արդեն կառուցված, ամրացված շինքի պատին ծեփված բնակարանը վերջապես դրաշնորհի ապամոնտաժվեց, այն երկու պատուհաններն էլ փակող, այդ տարածքային ծրագրավորված մոդելցումները քաղաքի թոքերը ազատել, այսինքն բոլոր կանաչապատ տարածքները, ինչպիսին օրինակ Բարեկամության այգին է, որը ոչ լիարժեք մակրելությունով, այո, ազնավուր հրապարակի այդ դիմաց տարածքը, որը ասենք թե մանրակերտն է եղած բոլոր խնդիրների, թե ով որ ստացել է, այս նորից մնացել է, ով որ կշտվել է, դրա համար է մնացել, ով որ բազմացել է, դրա համար գնացել է եւ մնացել է, ով որ դեռ չի մնում, բայց այն իմանում է, որ եկել են ստուգելու, գալիս են միանգամից այնտեղ բերում են այն վիճակի, թե իբր թե այնտեղ ապրում, ասես դա մանրակերտն է, բայց հիմա արդեն շնորհիվ այդ ծրագրի բավականաչափ արդեն տարածքը դարձել է գրավիչ, եւ դուք գիտեք կա ներդրող, որը այդ ամբողջը իրականացնի։ Բացարձակապես ոչ մի ծրագի մյուսին չի խանգարում, այդ մոտեցումը դինի ինտեգրատիվ եւ անպայմանորեն, այ տեսեք, տեղական իշխանություն եւ քաղաքացիական հասարակություն, այդպիսին է Գյումրին առանց ծրագրերի, արդյունքում կա վերջապես այն հաշվառումը, որը վստահելի է բոլորի կողմից, Արամ Մարտարյանն էլ քիչ էր նշեց, եւ հիմի արդեն նույն ԲԿՌ-ն սկզբում ինչպես էր, գալիս ասում են, ես տեղ տնակ ունեմ, պարզվում է, որ տնակ դու չունես տեղ, որտեղ մենք երկու տարի առաջ, երբ որ ոչ մեկը չգիտեր, որ ուսի ծրագիր դինում, եկել ամբողջը քարտեզագրել ենք, կազմել ենք, արբանյակային նկարահանում ենք ունենք, որ այդ ուսի տնակ կամ այդ արանքը, ասենք քաղաքապետարանի հուշումով գնացեք, ընդեղ ես ինչ տիպը կրեք, դուք եք ստանաք, այդ տիպի բաները չկար, չկար միջև են հատված, երբ որ մենք գնացինք մեր հետ նորից, ու սկսվեց այն ամբողջը, որ ասենք ես երևի գյուղերում լիքը այնտեղ չբնակվող գյումրեցիներ կան, դեպի աշխարհում մեծ։ Շնորհակալություն, խնդրեմ։ Որպես անդրադառնալ նա բոլորի խոսքի մեջ, ընդհանուր առմամբ նույն խնդիրը, այսինքն ենթատեքստով իհարկե արձանը ինչը շատ կարևոր է, որ միայն բնակարանային խնդիրը չանդրադառնալ նույնիսկ ԲԿՎ, թե բնակարանային շինարարություն, միայն բնակարանային խնդրի լուծումը դա ընդհանուր անօթևանության խնդրի հավատացե կամ շարականորեն նույնիսկ լուծումը չի։ Այսինքն եթե ընդհանուր սոցիալական ինքնաբավ վիճակ ապահովված չէ, այն ամենի քաղաքացի մենք ուտեր ստիպված կրնի անգամ կարուստած բնակարան ուղաճանը։ Նրա համար համաձայն են ձեր մտքեր, որ համալի մոտեցում ապվեց, ոչ ոչ թե միայն ժուվայի մեն բնակարանը, իրակ և տարածքների առումով համալի, և մոտեցման առումով համալի, ընդհանուր, ընդրեր պետք է լուծվեն ու համար
համալիր խնդիրների համատեքստում, ոչ թե մեկ առանձին բաղադրիչով, որտեղ անկախ լուծման եղանակից դա այնուամենայնիվ վերելու է սոցիալական վիճակի վիճակի արդյունքում շատ հաճախ վերելու է այո բնակարանի վաճառքի եւ ելի համատեղանցի, այսինքն շրջանառում մի ընտանիքների թիվը լինելու, որը անընդհատ սոցիալական վիճակից ելնելով վաճառելու է եւ ելի հայտնվի համատեղանցի խնդրին բախվի։ Ցավոք պետք է նշեմ, որ ինչու ոչ միանգամից, ինչու ոչ միաժամանակ վերջերս մեծ թեմայի շուրջ խոսել ենք Հայաստանի Հանրապետությունում, որով գիտենք, որ երկրաշարժի տարեթվին հաջորդած և նախորդած իրադարձությունների հետ կապված մեր երկրում անօթևանության այլ մեծ սկզբնական խմբերեր գոյությունն են, դրանք մեծ մեկը փախստականների թիվն է, որը մենք ունենք պետական վերցը, այո, ուսումնասիրությունը, որ նախնական կար ընդեղ էլ արդեն տնակներ ունենք կամ փախստականներ, մեծ խնդիր ունենք այս մասով, մեծ խնդիր ունենք մենք սահմանամերձ բնակավայրում, այսինքն բնակարանային խնդիրը, որպես այդպիսին խմբեր շատ միակը չեն, սողանքային հսկայական գոտիներ ունենք քարաթափերի և ընդհանուր պետության մոտեցումը, որոշակիորեն պետությունը կաշկանդված է նաև բոլորի նկատմամբ համաչափ մոտեցման ցուցաբերման, որովհետև այսինքն տարբերակել դրոմի խնդիրն է ավելի առաջնային և ավելի հետ, բայց միանշանք հնարավոր է ներդրումային ծրագրը, ինչպես նշվեց, և համալիր մոտեցումներ և այդ թաղամասը երբոր կարծում։ Չի կարելի առանձնացնել բնակարանային խնդիրներ և ավելի հրատապ, նաև ավելի մարդկային ռիսկերի առումով վտանգավոր վթարային բնակֆոնդը, որը ֆինանսական առումով ևս անօթևանության խնդրից ավելի լուրջ ինքը բանի հանրապետություն, մենք որոշ խոսում ենք 88 կամ 93 Գյումրի քաղաքում երրորդ աշճանի վնասվածության շենքերի, ես վստահ եմ, որ դրանք ավելին են, որովհետև մենք խոսում ենք նրա մասին, այն շենքերի մասին, որոնք ունեն եզրակացություն, մենք բայց գիտենք, որ համատարած եզրակացություն չկա արված, և ունենք այն եզրակացություն, որոնց քաղաքացիները ավելի իրավագիտակից են եղել, կամ որտեղ տարբեր ծրագրերից կամ քաղաքապետարան նկատմամբ 2006-ի հիմնական իրավապահությունը, և վստահ եղեք, որ նրանք իմաստ ունենք հիմա բարդարացման պատմականված կշվի։ Այս խնդրի ձեռով ի դեպ ոչ միայն բնակֆոնդի, քանի որ աղետի գոտում ենք, նաև ասենք, որ ոչ միայն բնակֆոնդի, այլ նաև հասարակական շենքերի մասով կախտիրը, և այս առումով անցած տարվա վերջում ընդունվեց կառավարության կողմից, քաղաքաշինության կոմիտեի կողմից մշակվեց և ընդունվեց շենքերի և շինությունների սեյսմականության բարձրացման ռազմավարությունը փաստաթուղթ, կոնկրետ տարբեր շենքերի, եթե չանդրադառնամ, ավելի հասցեական բնակֆոնդից խոսեմ, 2020 թվականին բնակֆոնդի ռազմավարության բարձրացման ծրագիր է նախատեսված մշակույթի դրամատեն սկսել ծրագրերի իրականացումը։ Այսինքն խնդիրը կա, արկա է, արդեն ամրագրվել է որոշակի փաստաթղթով, և հույս ունենք, որ հասցեական, ընդ որում մենք գիտենք, որ երրորդ աշճանները միշտ չի, որ կլինեն ամրացման, որոշ գիտենք ընդհանուր հնարավոր է ամրացնել ցանկացած շենք ֆինանսական և տեխնիկական, այսինքն քաղաքաշինական նպատակների ձեռնով պետք է որոշեց նպատակահարմարությունը, և շատ հնարավոր է երրորդ աշճանների մեծ մասը կտեղափոխվեն քանդման հակաշենքի ձագ և վիճակով պայմանավորված տեխնիկական վիճակի բարդարացմամբ, և ինչու՞ չէ նաև ծախսերի առումով, միգուցե ավելի լավ է նույն ծախսի շրջանակը ներիվ նոր շենք կառուցել և ավելի ամուր, և սեյսմիկ առումով ավելի անվտանգ, քան գոյություն ունեցող շենքը COVID բառով եթե ասենք կարկատել գծերի առումով, ինչպես որ հույս ունենք, որ վթարայինների շենքը կլուծվի նաև այդ համատեքստում։ Ֆրանսիայից ով խոսեց, ես չեմ հիշում մեր մոտից, ինչ-որ մեկը ֆրանսիայից խոսեց, ես ամբարձրացնեմ, մի քիչ լավ, չէ, այստեղ ինչ-որ մեկը հիշատակեց ֆրանսիայից, որ եկել էին, ասում են գնում են քաղաք, ինչ կարծո՞ւ չէ, ասեցի, որ շատ տխուր չանցնի մեր միջոցառում, ես ունեմ գյումրեցիների մասին մի հատ անեկդոտ կա, ասում է, գյումրեցին ասում է Փարիզեցին, ասում է որտեղ կապրես, ասում է Փարիզում, ասում է, դի Գյումրից ինչ կա հեռու, ասում եմ մի 40,000 կիլոմետր, ասում եմ ծովի չէ խորտեղ կապրես։ Այդ անեկդոտ է, ես եմ Հայտարանների բաշխումից հաջախագի խոսում, որ անձախարանների ընտասկում 20-21,000 բնակարան է բաշխվել, անաստարությունը շատ է, մեկը 5 է ստացել, պարզապես ես բնակարանների բաշխման ակումբներում եմ եղել 2008 թվականից հետո, մինչև այդ չեմ կարծով, բնակարանների անդամ եղել մինչև այսօր,
Եվ իմ կարծիքով ամենաբար բոլորը պետք է կարծիքը վերջին բնակարանների պաշտպան գործընթացը 2000 բնակարան ունի քաղաքում ուրեմն հատկացնել բաշխվել 1136 բնակարան Ախույանն է բաշխվել գյուղական բնակավայրերում եւ Սպիտակում երևի 500 լոգին մարդում ես չգիտեմ Եվ իմ կարծիքով սա ամենաթափանցիկ, ամենաարդար բաշխումն է եղել, որտեղ մինչև այսօր ես որևէ դեր չեմ լսել, որևէ մեկից, որ կոռուպցիոն ճանապարհով վերջին ծրագրի շրջանակներում բնակարան են ստացել։ Հակառակը եղել են կարծիքներ, որ անարդարացի մերժում բնակարանի հասկացում։ Ինչպես որ ամեն ինչ չէ, որ նախկինում վատ է եղել, շատ արդար բնակարանների բաշխում է կազմակերպել քաղաքաշինության նախարարության նորանում Մի հարց դամ էլ ես կարելի, եթե մարդը սեպականության իրավում, սեպականություն ունի, ինքը պետությունից այլևս չէր ստանում, ճիշտ է։ Այո, հաստատը ներկայացնում է ու պարզվում է, որ ինքը սեպականություն ունի, իրենք ու չի հարց։ Սեպական բնակերի Մի նայ, ուրեմն ՀԴԵՎ-ն քննիր է կա, այդ ձեր ասած 2018-ի Մուշի բնակարանների հետ կապված, ուրեմն մարտը միաժամանակ դեռ մինչև այդ փաստը թեթեով ստուգում է ոչ մի սեպականություն չունի, բայց նույն վիճակը հանրության փուլում ինքը երկու տանում է սեպականատեր։ Հետո այսինքն ուզում եք ասել ուսումնասիրություն հետո ինքը արդեն միաժամանակ 2018-ի տունը տալիս է, նույն մարտը երկու տան մեջ սեպականատեր է դարձել։ Մեկը օրինակի համար վերաստումն է, մեկը եկել է փոստում։ Միաժամանակ այդ բանը ինքը երկու տուն է ստանում։ Չէ, կարա մի տեղից ստանա, մյուս տեղը ապրի, որտեղ ասենք ունենք հարց կամ նման դեպքեր։ Եթե տալիս են անձերի քանակով, տալիս են մի սենյակ մեկ մարդու օրինակ, այդտեղ էլ չի կարող այդտեղ ստանա, այնտեղ ապրի, երկուսն ստանում են։ Չէ։ Ձեր նշանակ են, հարցերը ամենաստումնա։ Ասենք, չէ, ամենաստումնա։ Անձերի ծուծ, լավ, ես ոսկ եմ տալիս, դրա համար եմ ձեզ ուղարկել բաստը ապրելը մի քիչ բունի մասին ասելը որ ասես ես եմ մի քիչ հիմա փնտրում եմ բողոքի նշաններ հնարավոր է որ մեկը ամաստահացի համար որ վիճառանում չի հավատում եւ այլն բայց մի քիչ հիմա մեզ ու դու ես ասած է ամբողջ բնակարանապաշտպան վիճառանումը առանց մոնտաժման որովհետեւ այդ ամբողջ պրոցեսի ընթացքում գիտեմ ամբողջ երկու կամերայով եթե վերահսկվել է բնակարանի պաշտպան ողջ գործընթացը, ասենք այս ժամանակ հաստատ մարդկանց իրականում վերանայել են իրենց բնակարանը տալու մեկ մոնիտորինգի արդյունքում եւ ես իրականում Վարդան Վարդանյանի որ միջում էին հազարյովում, որեմ որ որևէ մի անգամ մեր անունը չգրել, թե որ իրենք են գրել թշվորել, որովհետեւ դա արդեն անձինի ամենաբարձր խնդիրը բարձրանալ, իրականում ես եմ նպաստ, որ մենք կարողացանք դա անել, եւ այդ մարտիկ մնացել են ամենավատ վիճակի մարտիկ, ես վերջին փուլում ստացած, եւ իրենք ի վիճակի չեն անել կաշկանդալու, բայց որևէ մեկի չկա, որ ասի, որ մեր մասնակցությունը կաշկանդակետ ունի դա։ Այո, դա լավագույն համագործակցությունը, ոնց որ հիմա դու ասես քաղաքապետարանի հասարակական կազմակերպումը։ Ես մենք ֆիքսեցինք հիմա, դեռ։ Դե ինչ իրավիճակ է։ Բայց ես ցանկանայի, որ մենք իրականում մի անգամ էլ երևի կազմակերպես կանտեն։ Որը դիտական միջոցով ուզում ենք իշխանությունները օգնել այն։ Հուշով են։ Բայց տարիներ է, որ 30 տարվա ընթացքում 30 տարի է։ Ֆիքսել պրոբլեմը։ Լավ, ես ինձ ստանդարտ։ Սիրում եմ բան, դժվարշ։ Բայց դու որտե՞ղ դուրեցի հանդեսարի։ Ես հասկանում եմ լրագրողի հոգեբան։ Գիտեմ ամենա մեծ մնաց հասցնով երկրորդ մասնակիցն է լրագրողն է հայտ։ Քաղցի է, Բայց մենք մուսեինք նայել։ Ուսիկ դե լավ, ես առաջին պետք է վերակառուցվի առասարակ այն ծրագիրը, որը բնակարանական ծրագիր կլինի։ Երկու ուղղությամբ, ամբողջական ուղղությամբ պատարային շենքերի եւ բնակարանական ծրագրով։ Եվ երբ որ ես ասում եմ, այնինչ դես դուք ասում եք, մենք բավականին լուրջ տնակային ավանների տնակների որ հաշվառում արել ենք, բայց այնտեղ նաեւ լրացել են դոկեն, ապա հետո բաղը ծրագիր վերակառուցվի բնակարանական։ Դուք դա դիմք կունեք տալու, թե որիսնա հաշվառում դիամ։
Զուգահեռաբար երկու անելիք ունենք, մեկը հետ հայացքցելն է, մեկը առաջ նայելն է։ Մենք չենք կարող միայն հետ նայել, թե ով ինչեր էս 30 տարի վեր լուծենք, սիկ թալն էլ է, սիկ չի թալն է, սիկ սպես էր էս ու տեղում տոպենք։ Մեր վարգան վերջացնենք, իսկ դրա շարունակությունը պետք է առաջ նայենք, լուծումներ գտնենք, թե ինչ կարող ենք անել, որպես էս խնդիրները լուծենք, բայց միայն գից քաշել և առաջ նայելով է պանտուշ չի գա, որովհետև սդի վրա ճշմարտություն չեն կարող կառուցել։ Պետք է հասկանալ, ու նաև ասեմ, որ եթե քննարկվում է, որ մեկ ընտանիք վեցած տուն է ստացել, ուրիշ տարբերակներ կա, թվաց հասցեն է, օրինակի համար, սա Շիրակացի փողոցն է, խոսքի Շիրակացի ես ինչ ենք, ես ինչ հասցեմ թվել է, եթե ֆիլտրում ենք բազան, բերում է, որ ես թվաց հասցեի դիմաց, դե պարզեմ, որ ում որ բնակարան էր պետությունը տալիս, նշվում է, որ հասցեի դիմացը տալիս, ֆիլտրում ենք, բերում է, որ ես հասցեի դիմաց, 6 անգամ տուն է տվեցի, տարբեր մարդկանց իրար չեն է ճանաչում, ընդհանրապես իրար հետ կապ չունեն։ Այստեղ ես այսպես եմ հասկանում, կոռուպցիա հետևյալն է, աշխատողը, որ պետք է ձևակերպի իր ծանոթին, իր բարեկամին կամ գումարը վերցրել է, պետք է բնակարան հատկացնի, պետք է ներառի, չէ՞, ցուցակի մեջ, որևից է հասցեի վրա, պետք է իրեն գրանցի, չէ՞, որ ես ինչ հասցեի, քանդած հասցեի դիմաց, տուն ենք տվել։ Հիմա ես փաստն եմ արձանագրում, պետությունից վերցրել եմ ինֆորմացիան, թե այդ 21,000 տունը ումոր տվել են, ֆիլտրել եմ, օրինակի համար, Շիրակացի X շենք բնակարան Y, բերում է 6-ատ հասցեր, նայում եմ ում է տրամադրվել, տարբեր ընտանիքներ, ընդհանրապես իրար հետ կապ չունեն, ուսումնասիրություն պետք է կատարվի, ովքեր են այս մարդիկ, ինչու են այս սարք։ Ճիշտ արդեք բարձրացնում, ժամանակին մենք այդ խնդրին երբ առնչվեցինք, մի այդ նման դեպք երբ առաջին հետաքրքրեց, հարցում արեցին Գյումրու քաղաքապետան, ես շատ լավ հիշում եմ դեպքը, 3 ընտանիք նույն հասցեի դիմաց դուրս եկա, պարզվեց հատուկ արխիվային փաստաթղթեր տակը քաղաքապետան ուղարկեց, որ եղել է նույն բանի տակ մասնաշենքեր,
նույն համարակալությամբ, նույն ասեիտակ մասնաշենքի կոնկրետ մի դեպք է շատ դառնում, իշում որ արդյունքը եւ ապացուցեցին արխիվային հաստատությունը, որ դա նույն լավ մի դեպք, բայց ես Երևանի բայց ես Երևանի ծավալի հաստատել են հաշվել եթե հաշվել որ քանակով չի դա որը ես ուզում եմ քարտը որը ընթացքում միանալ շատ ճիշտ բան է պետական աջակցությամբ այդ ծրագիրը որ հիմնականացել է իրականում այն մարդիկ մասնավոր այլ միջոցներով եւ այլն 10-15 տուն կառուցողներն են շատ ավելի մեծ հնչեղություն են տվել դրան իսկ պետական ծրագրով որ մեծ աշխատանք է լայնածավալ շինարարություն դրա մասին շատ քիչ է փոխվել եւ միշտ մտապես միայն բողոքներ միայն բողոքներ մեծ ծրագիրը 90%-ով արդեն կատարվել է դա փաստ է 500 ընտանիք հա 500 քանի ընտանիք եւ դա մեկ շենքի 16 թաղամասի Երևանի մեկ շենքի բնակչության թվով ընտանիք այսքան անրուտելի չի ես ուզում եմ հարցնել այն Անուշեվան ընտանիքները Գյումրիի կոնկրետ Գյումրիի մասով եթե չեմ կարող մենք վերջացել ենք չէ՞ ծրագիրը այսինքն այդ մարդիկ Անուշեվանը ոչ երկրաշարժին չէ չէ կա 1200 տարբեր պատճառներ Գյումրիում հա հա տարբեր պատճառներով մեջը տարբեր պատճառներով չեն ճանաչվում շարժ ճանաչելը դեռ չի ճանաչվում վերջացնեմ եթե մենք հիմա Երևանում տեղադրեմ 50 տնակ ես վստահեմ որ տնակային ավան է ձևավորվելու ասվաչյան էլ նույն Երևանին չէ չէ մենք ավելի բարեր քան Երևանը մենք չենք ամենա մի երկրաշարժ հետ է Անուշեվանները չեն բայց դա ի՞նչ կապ ունի ասում եմ աշխարհում չի կարելի մի բան արտաբար բան արտարացնել պատճառաբանել որ ավելի վատ բաներ կան չի չէ դա ի՞նչ կապ ունի չափ եք իրար եթե ասում եք որ բան ասում եք ծավալ տան ծամանը պատերազմները մի կապ բաների մասին եք խոսում եթե մենք խոսենք Երևանի մասին հիմա դերոն ենք անցնալ ու մի Երևանի ձեր ասածը վերաբերան մի բան ասում ես եմ շատ ես էմիսի թեմա է որ մենք երբ պետք են ալի խփենք եւ մեխի պետք է խփենք որովհետեւ եթե ասենք որ տնակները վերանային այդ մարտի խոսքի չգիտեմ քաղաքից վարձով գնաց է տնակի մեջ կար բայց արեք մյուս կողմից է նայեք այդ մարտը ի վիճակի չէ ուրիշ տեղ ապրում իրեն ձեր է տալիս ինքը հատերան ասում են դերով չես կարող երբ մենք ստանում հասկանանք թե որտեղից ենք սկսում լուծում տալը այսինքն եթե մարտը ունի լանի ունի երիտասարդներ երկու երբան են եղել մանուկ հասակից մեծացել են ամուսնացել են առանձնացել են չի կարող դրան մարդը 40,000 աշխատավարձ կստանա, ինքը չի գնա իր տունը արդյոր ապրի։ Ստիպած գնաց 5,000 դրամով տնակ եւ արծը, գնաց այդտեղ ապրել է։ Մեծ մասը ոչ երկաշարժի հետ է համապատասխան։ Մենք չենք ուզել ամբողջը մենակ մե ուղությամ քննար, քննադատել։ Պատկեր ասեն քաղաքապետարանը։ Խոսենք Ստեփան Անսպարը 1001 կարծիք ունեն, բայց եթե ամբողջը կարող ասեմ, որ իրականում քնթիա երերի եկել այն դերից, որ գլուխը երբեք չի դիապետել ձերքերին ոտքին, այսինքն ստրուկտուրա է գործել, որտեղ ձերքը իր հերթին է իր կողմով զբաղվել, ոտքը իր հերթին գլուխն առանձին կարող։ Փաստագրման կառավարության որոշումը իրականում վերջ դրեց այդ ամենը, այսինքն երբ որ կառավարություն սահմանեց, որ բոլոր ամբողջ մարմին գործի միահամուռ ձևով, ոստիկանության ասեց այլևս հաշվառում չի կուրադրվում տնտեսական ավանդներում, էլեկտրական ցանցերը այսուհետ որտեղ որոշումից հետո նոր բաժանորդ հայտնվելու դեպքում անպայման կարծիք էր հարցնում քաղաքապետարանից թե կա արդյոք նման տնօր քաղաքապետարանը հասարակական կազմակերպության հետ համատեղ ցանկացած բարեգործական տուն տալուց առաջ հարցնում է քաղաքապետարանին արժանի է այս մարտը բնակվում է այս մարտը թե իրանից ավելի կարիքավորը կա քանոնական պրոցեսի վերահսկում այդ ամբողջ երբ որ արդեն մի ձևավորվել է մի համակարգ մեխանիզմ որը կարելի ասել դրված է մի ռեֆսերի վրա թվերի մեջ ճշտումներ ասեմ որ 2826 տնակից 450-ը չբնակեցված տնակներ են, որը կառավարության կողմից երեկել են ինչ որ լուծում, որը դուրս կգա այդ տնակային ցուցակներից, 400-ից ավել տնակներ հիմնական քարաշեն կառույցներ են տարել։ Դրանք չի կարելի անվանել ոչ հիմնական տնակ հասկացություն։ Եթե դուք տեսնեք այդ տնակային հարցերին կերված երկրականի առանձնատուն, որը հազարավոր հայտնելուց ավելին աճի, բայց ինքը մնացել է որպես տնակային հարցեր ցուցակի մեջ, այդ թիվը շատ ավելի կփոխվի։ Կան 300-ից ավելի տնակներ, որոնք կիսակառույց են։ Այսինքն մի բաժը մնացել է տնակ, մնացած ամբողջը կարաշեն։ Այսինքն այդ մարդը ժամանակի ընթացքում ինքը իր ուժերով իրատում է կառուցել է մնացել է մի բաժ, այսինքն ինչ որ չնչին ֆինանսական միջոցով կդնի բարեգործական թե պետական, այդ մարդը իր շենքը տեղ ավարտական տեսքի հասցնելով ունենա արդեն
իր կացարանը ու դուրս կգա։ Ուրիականում տանը կմնա շատ փոքր թիվ, որը համայնքը վերջին մի քանի տարի ընթացքում ցանկացած ներդրումային ծրագիր փորձում է ուղղորդել անօթևանության խնդրի վերացմանը։ Նշես բարմարդությունը բարեկամության այգու վերակառուցման ծրագիրը փորձվեց անօթևանության խնդրի լուծման ընդեր 22 տնակ կար, որոնք ամբողջությամբ ապահովմունտաժվել են, 2 տնակ են մնացել, ապահովել են բնակարաններով։ Պլանտաներ տաղամասում ունենք ներդրումային ծրագիր, որը ուզում ենք կապենք շրջակա տարածքի անօթևանների տնակների թվին։ Ու այսպես, եթե այս համակարգը միահամուռ հասարակական սեկտոր, մամուլ, համայնք, պետություն և հասարակություն միամուր կերպով գործի, հաստատ էր սխնդրի ավելի շուտ ուզում ստանա։ Ես մի քանի բան ասեմ, առաջինը հիշեցնեմ, որ մենք ունեցել ենք իշխանություն, որի ոչ մի տիպը հավաստի չէր, սա ապացուցում է, որ հարկավոր է իսկապես այդ ամբողջատերություն, նոր դառնալ, հստակ, եւ այլն, ես չգիտեմ, Ալբանիա, Արզումանիա, ինչքան ժամանակ է իսկ որ մեզ մոտ կալիս էր կինը։ Այո, երբ որդեր մինքը կալիս էր իսկապես առամի ասած ռայուն ամեն անգամ։ Չէ, ամենը շատ ճանք է, որ երան ուժներ դրա։ Ես չէի որակի թանրահավար, մենք էլ կարող ենք նման որակ հանկացած մարդու, ինչ է ես օրինակամ եւ կոմիտեի ցանկացած աշխատակից, անգամ եթե մի մարդ ավելի գոտու մի բնակչիկ կյանք, կարողացել է դաժե բնականոր չէ, մի փոքր մի մասնիկով բարելավել, մեկը մյուսի կապչունի աղետի գոտի կամ բջատ։ Այդ մարդ ուղղակի հարգանքի է արժանում։ Առաջինը ինչ ես կուզենայի ասել, այն է, որ իշխանությունը պիտի դատարի իր կացնային գործելակերպը օգտագործելուց։ Մեկ օրինակ բերեմ, երբ որ բնակարանների կլման գործակալների ծրագիրն էր, տարածքը դիմակրվի, մաքրում էին տարածքը, տարածքում կային ապրող նաև Ադրբեջանից փախստականներ, որոնք անօթևան չէին երկրաշարժ պատճառով, մնում էին այդ մարդիկ օդի մեջ, ինչի պատճառով, շատ բաց պատճառով, որտեղ իշխանությունը 350,000 մարդ եկել է, հիմի լավագույն դեպքում 50,000-ն է Հայաստանում մնացել, Հայաստանի համար թե մեկ ռեսուրսը, մարդկային ռեսուրսը, հենց այնպես առաջացած իր կացնային մոտեցումով դրանք ստացել են երկու կողմ ունեին մինչև մեր սահմանադրություն և տեղական ինքնակառավարման նոր օրենք ընդունելը ու մնացել էին օդի մեջ, այդ ամբողջը ելել է, վերադառնամ, ուրեմն երկրորդը, հարկավոր է շատ ավելի համարձակ, դա վերաբերում է նաև տեղական իշխանությանը, գործելակերպ, այսինքն տեղական իշխանությունը խնդիրը ամբողջ ծավալով անդակ ներկայացնի կենտրոնական իշխանությանը, մյուս կողմից ասենք թե բախվորած մոտեցումները, մենք ունենք նաև կիսավարտ շենքեր 8-րդ թաղամասում, զինվորական, Ռուսաստանը մեծ երկիր է, այնտեղ ապրում են իրենց սպաներան, քաղաքապետարանը պետք է պահանջ տնի իրենց առաջ, որ այդ շենքերը խատարում են մեր քաղաքի տեսքը, հարկավոր է այդ շենքերը կիսակառույցից վերադարձնել ավարտված, և նույնիսկ կարելի է հետաքրքիր լանդշաֆտ ստանալ, որի քանի հարկի այդ տեսքով նույնպես կարծես տանիքներն օգտագործելով և ինքը դառնա հետաքրքիր զբոսաշրջության համար գրավիչ տարածք։ Դրա հասար երեսը անցած տարվա իստանդարտ հաստատում բնդվեց, շատ ճիլավ հարցացեցիք, ես էլ կուզեի արդարադառնալ, ուրեմն Հանրապետությունում դուք շեշտեցիք այս մասը, բայց ընդհանուր կա այդ խնդիրը և որտեղ հնարավոր չի լուծվել, դենց մնացել են երկու քաղաքաշնական տեսքի անվտանգության շատ հաջողական ոչ խնդիր։ Ուրեմն փաստագրվել են բոլոր անամարտները,
եւ եզրակացությունացիությունների կատարել տեխնիկական վիճակի, առաջարկությունների ներդաշնակ հանդմանների եւ ավարտման ենթակաների հաշվարկված են եւ արժեքների վրա, եւ այնտեղ հանձնարարված է մարպետարանային եւ պետուկի կառավարման բարձրը, որ ներդրումային ծրագրերի շրջանակեն առաջնայեր տորտավորվել այդ ռեսուրսը որպես ներդրումային, այսինքն ամայնքը որպես ներդրում հանդման ենթակայ, եթե շենքը հանդման է, այլևս սպիտակ չեն ավարտել, անգամ նրա տակի հողը, որպես ներդրում համայնքը մասնակցի ցանկացած ներդրումային ծրագրում, բնակարանային ծրագրում ներառի իսկական։ Երրորդը, քիչ առաջ Հայաստանի ծանծաղ Հայաստան համայնքական հիմնադրամի ղեկավարությունը եւ անպայմանորեն Հայաստան հիմնադրամը, համայնքական հիմնադրամը պետք է իր որպես հիմնական կարևոր նախապատվություն նկատմամբ նաև անօթևանության վերացումը Հայաստանում, հարկավոր է նոր տեսլական հեռանկար մշակել եւ դրանում կարող են մասնակցել հատկապես քաղաքացիական հասարակությունը։ Ես գիտեմ ծրագիր, որը կա քաղաքը մեր նախաձեռնության մոտ, ես գիտեմ ռազմավարական ծրագիր, որն ունի Գյումրին առանց տնակների, եթե պետությունն է քաղաքապետարանը ունեն իրենց ծրագրերը, սա իմ մեկնակետն է, որտեղից կարելի է միասին մշակել այս իսկապես զարգացման գոտի դարձնելը, ընդ որում կրեատիվ մոդելցումներով, այդ կրեատիվ մոդելցումների մեջ մտնում է օրինակ, երբ որ Վազգեն Սարգսյանը գալիս է դեպի Շիրակ կենտրոն, այն դրսից գեղեցիկ ներկված քարաշեն դարձած տնակը, որտեղ դա արդեն, հա, ինչ որ հուշարձան է դարձել պես քաղաքային, էֆեկտիվ է, ինչպես նաև, ասենք, կան տնակային հյուրանոց, որտեղ կա նաև դրասիրահարը, էքստրեմալ տուրիստը, որը կգերադասի այնտեղ ապրում։ Ես նկատում եմ ամեն ինչը մինուս պահումներ։ Եվ ընդհանրապես կրեատիվ մոդելցում են։ Շնորհակալություն եմ կապելու համար եւ այս քննարկման համար, ինչ որ բան կարողացանք, որ բանը մոտ է։